Ես ողջունում եմ մեր լսարանին, այսօր կրկին հանդիպել ենք մեր լավ բարեկամներ Արմեն Հովանիսյանի եւ Կարեն Սարգսյանի հետ։ Բարև ձեզ։ Ողջույն։ Դե ինչ, ես որ ասում եմ Պաբեկ իզ Շոուշենկա, հա, Ալիևը հիմա էլ Վաշինգտոնից փախավ։ Ինչ կարծիքի եք, ինչև երբ, ինչև ուր եւ հանուն ինչի։ Արմեն։ Գիտեք, ինքը ընկեր բարի մեջ է, որ հարց լուծող եւ հարցեր լուծած տղա է եւ Իրան ոչ մեկ աշխարհում իբր չի կարող հրամաններ տա, պարտադրի մի բան, ասենք այն կերպարը, որ ստեղծված է ժեխի համար ադրբեջանական, ինքը այդ կերպարին հավատացել է, իմչանց դա շատ հաճախ է լինում, որ բռնապետը այն կերպարը, որը մարդկանց հնազանդեցնելու համար է, մտնում է այդ դերի մեջ, դա շատ տարածված երևույթ է եւ Իրանն էլ է դա բանանում։ Հիմա նայեք, Եվրամիությունն է ընդունում տարբեր որոշումներ, որտեղ կապված է Հայաստանի դեմ ադրեսատուի չտալ, արցախցիների վերադարձի երաշխիքները, ասում են ինձ այդպեսի բաներ պետք չի, դրանք ով են։ Հույսը երևի Միացյալ Նահանգները, որ տրանզիցիոն ավելի մեղմ դիրքորոշում կունենան, եղան կոնգրեսի լսումները, հաջորդ օրը ասոցիացիոն է բսրանքելով են, հիմա իրենք նոր գլոբուս են փնտրում, որտեղ կլինեն երկրներ, որոնք հարմար միջնորդներ կլինեն։ Ես կարծում եմ, որ ինքը իրեն մտցնում է այն անկյուն, որտեղ մնում է միայն այսպես կոչված մոսկովյան հարթակը։ Այստեղ մեծ փորձություն է մեր համար, որտեղ Աստված չտա մեր ղեկավարությունը, քաղաքական այդ խայծը ուտի եւ խաղասիրական, խաղապաշտական կամ այլ մոտիվներով ասի գնանք լավ, կարևորը խաղաղությունն է, գնանք Մոսկվա, մենք շատ ծանր հետևանքներ ենք ունենալու։ Ուզում է գնալ Մոսկվա, միայն Մոսկվան է տեսնում արտակ, թող գնա տեսնենք ոնց է գնալ։ Սանկցիաների սկիզբը բոլոր հնարավոր միջոցներով ինքը արագացնում է, արագացնում է, ասենք Եվրոպան, Ամերիկան այդպես շտապելու կարիք չէին ունենա, ինչպես ինքը իրենց արագացնում է։ Այդ հայտարարությունից հետո ես էլի համոզված եմ, որ հունվար փետրվարից Ադրբեջանի սկզբից դեռ մեղմ, բայց արդեն բավական ազդեցիկ պատժամիջոցներ են լինելու եւ ստացվելու է այսպես, եթե մենք դրա մասին դեռ կխոսենք, Հայաստանը, Վրաստանը գնում են դեպի արևմուտք այդ ուղությամբ եւ արևմուտքը փաստորեն արդեն բաց այդ կերպով ներառում է այդ երկրները իր ազդեցության գոտու եւ իր ինտեգրման գոտու մեջ, իսկ Ադրբեջանը մնում է ասիական, ռուսական այդ ցիրի մեջ։ Ես կարծում եմ, որ դա վերջնական պատասխանը չի Ադրբեջան։ Ինձ թվում է սա բան է, փորձը ուժի դիրքերից խոսել արևմուտքի հետ, որի պատասխանը ստացվելու է, եւ իրենք դեռ մտածելու տեղիք ունեն այդ ռուսական ճանապարհով գնալու հետևանքները, նույնիսկ Ալիևը կարծիքով հասկանում է, թե դա վերելու է ինչի, որ 5-10 տարի հետո սկիզբը տարեցիների վրա ուշ բանացնել չի կարողանա, որովհետև լինելու է բացարձակ դեգրադացիա, տեխնոլոգիական, իսկ նախտ ինչալուց արտահանելը դա անընդհատ տեխնոլոգիական նորացման, նորացում պահանջող process-ը։ Տեխնոլոգիական, բարոյական, կազմակերպչական, ֆինանսական փոսի մեջ է հայտնվելու։ Դրա համար ես չեմ կարծում, որ սա Ադրբեջանի վերջնական պատասխանն է, բայց սա իհարկե եւս մի փորձ է ցույց տալ, որ մենք ենք ու մենք ենք, ավելի շուտ ցխալ եմ ասում, ես եմ եւ ես իր դեպքում, ես Ալիև, ես Ալեքսանդրանա, Կովկասի Ալեքսանդր Մակեդոնացին եմ, չգիտեմ ինչու, հանճար եմ։ Սրա պատասխանը ինձ թվում է շատ արագ ստացվի եւ հունվար փետրվարը լինելու են Ադրբեջանի համար ոչ շատ բարենպաստ ամիսներ։ Կարեն, այդտեղ մի փոքր ոնց որ մեծացնենք, ինչպես միշտ, հա, մի քիչ բանը մասշտաբը բարձրացնենք։ 2-3 իրանք երկուս են կամ երկու, կարող ես երկրորդ այդ կտորը կիսես եւս մի քանի մասի, բայց գործոններ կան, որոնք ստիպում են Ալիևին նման քայլերի գնալ։ Նախ եւ առաջ այդ գործոններից մեկը դա ընդհանուր առմամբ իր հիմնական երկու հովանավորների խնդիրներն են, Ռուսաստանը բոլորին պարզ է, Թուրքիայի խնդիրներն են, Թուրքիան իդեմս Էրդողանի ուրֆատուրը, եթե չեմ սխալվում, եղավ Գերմանիայում եւ ստացավ բավականին չոր ընդունելություն, մեկ օրով գնաց, սա ինչ-որ աննախադեպ էր, չնայած նախորդ այցը 3 տարի առաջ էր եղել, պետք է ասել, հա, դա էլ Թուրքիան
փորձում է փոս սկանդալային, շատ սկանդալային այն, շատ սկանդալային էր, այո։ Շոլցը լավ չի ընդունե զուտ վիզուալ, որ նայում ես, ոնց որ Բլինկենի պատասխանը ինքը Եվրոպայից ստացավ, դա խոսակցում պետք է գնար Եվրոպայի տարտայֆունների մասին, որոնց հիմնական լակամածիվը Գերմանիան արտադրության, բայց երբ բաներից մեկը հարց տվեց, ընդեղ բավականին կոշտ արձագանքել նույն Էրդողանը ագրեսիվ կերպով, այսինքն Գերմանիան հրաժարվել է այդ կործանիչների նույնիսկ բանակցություններ վարել, չնայած գնալուց առաջ խոսքը գնում էր 40 կործանիչի մասին, այսինքն շատ կոնկրետ թվերի մասին էր խոսքը գնում, նենց չէր, որ կտակ թե չեք տա, ոնց որ ասենք, չգիտեմ, Պապիկյան Սուրենը գնա Գերմանիա, ասի կարողա մեզ մի քանի հատ կործանիչ տա, տենց չէ, խոսքը գնում էր 40 կործանիչի մասին, որոնք որ բան, ասենք, չգիտեմ, լրագրողը հարցնում է և երևում է, որ դա պատրաստված հարցը, պատրաստված հարցին Էրդողանը շատ ագրեսիվ պատասխան է տալիս, սա նշանակում է, որ իրեն շատ չոր են ասել, որ ոչ ոք չի։ Սա մի ֆլանգը, մյուս ֆլանգը դա Ռուսաստանը պարզ է, ոչ մեկ չգիտի Պուտինի իրականում կա, չկա, մեռել է, սառնարանում է, սառնարանից անում է, դա հետ են դնում, ինչ են անում, բայց ամեն դեպքում Վրաստանի վարկը մեծ հաշվով այն արձագանքը, որը Ադրբեջանից եկել է, ֆրանսիական զենքի բաց թողելու մասին է խոսքը, պարզաբոր բոլորը հասկանում են ֆրանսական զենքը դա ընդամենը մեկ ոնց որ քայլ է, դրանք շատ են լինելու, այսինքն Վրաստանի իր ճանապարհները Հայաստանի համար բացում է զինելու, այստեղ շատ կարևոր է հասկանալ երկու բան, Վրաստանը չէ տեստը պաստավկա, այսինքն այո, լոգիստիկ ճանապարհը ստուգելու 50 զրահ մեքենան, որոնք հնարավոր չի թաքցնել, բան մտելն, բայց դա չի արծը, Վրաստանը ելնելով իր աշխարհագրական վիճակից և տարածքային քաղաքական վերիվար այս բաներից, գործողություններից, Վրաստանը զբաղվում է տրանզիտով, դրա վրա գումար էր աշխատում, հիշեցնեմ, որ ամենամեծ գումարը իր մոտ գալիս էր Բաքու Ջեյհանից, նույնիսկ ոչ այդքան գազից, Բաքու Ջեյհանի տարողունակությունը 850,000 բարել նավտա օրական, 2010 թվականից մինչև 21 թիվը, երբ վերջի թվերը հրապարակվել են Ադրբեջանի, ուրեմն ինքը 800-ից իջել է մինչև 470,000 բարել, խնդիր կա, Բաքու Ջեյհանը հնարավոր է աշխատեցնել, եթե ինքը լցվում է ոչ պակաս քան 400,000 բարելով, և ստիպված Ադրբեջանը ընդեղ սկսել է լցնել ռուսական նավթ, և խոսքը հիմնականում Լուկոյլի մասին է, բայց տեխնիկական հիմա խնդիրը նրանում է, որ ինքը Վրաստանից բարձրանում հայկական լեռնաշխարհ, այսինքն պլյուս 2000 մետր ձմռանը ցուրտ է, այնտեղ տաքացնելու հարցեր է լինում այդ նավթի, և այլն, ինքը ուղղակի սպասարկումն է դառնում, բանից դուրս է, այսինքն իրեն սպասարկել ավելի թանկ է, քան այդ 400,000 բարելը, որ դու մեջով թողում ես, Վրաստանի գումարն է դրանից պակասել, քանի որ Վրաստանի բյուջե մտնող գումարը կախված է բարելներից, ինչու Վրաստանի բյուջեն չի ստանում գումար 20-քանի միլիարդ խորանարդ մետր գազից, որը Ադրբեջանը մթամթե վաճառում է Եվրոպա, բոլորս գիտենք, որովհետև այդ գազը իրականում Ադրբեջանից չի դուրս գալիս, այդ գազը գալի մտնում է Թուրքիայի տարածքում գազատարերի մեջ, և վրան ուղղակի ոնց որ հավելյալ փաստաթուղթատրում, որ այս գազը ադրբեջանական է, չնայած այդ գազը ադրբեջանական չի, այդ գազը թուրքական հոսքից է, Վրաստանը այս ամբողջ ճիշտորիվ գումարը պակասել է, ինքը դուրս է իջնում այդ ասեղից ադրբեջանական, և երբ որ ինքը դուրս է գալիս այդ ադրբեջանական ասեղից իջնում է, ինքը ստիպված պետք է ուրիշ ասեղով կոմպենսացնի, որովհետև մեծ հաշվով Վրաստանի տնտեսությունը ոչինչ չի արտադրում, իրենք արդյունաբերություն չունեն, և պահելու հարցը, այդ սկայունությունը պահելու հարցը, Վիզդինան իհարկե կարա իր սեփական գումարներից, ընտրություններից, ընտրությունից, որ Արմենն ասում է 400 միլիոնը ծախսի և վերարտադրվի, բայց 500 միլիոն, բայց 500 միլիոն դոլար այդ մոտարապես գնահատվում է, թե ինչքան է Վիզդինան ամեն ընտրություններին բաժանում գյուղական բնակչությանը, որպեսզի ստանա մեծամասնությունը, հա, իր անհրաժեշտ, բայց խնդիրը նրանում է, որ այդ գումարը ինչ-որ կերպ այդ իրանց
կոնսենսուսը նրանով, որ այդ գումարը պետք է վերականգնվի։ Հիմա այդ վերականգնվելը շատ հաճախ կապված էր Ադրբեջանի բաների ածխա նյութերի ածխաջրային եկամուտներից, տրանզիտի եկամուտներից։ Հիմա այդ տրանզիտի գումարները իջել է։ Բիզինան պետք է կոմպենսացնի, Վրաստանի իշխանությունները պետք է կոմպենսացնեն։ Երկրորդ ճանապարհը, որի վրա իրենք կարող են կոմպենսացնել, դա Եվրամիություն-Հայաստան ճանապարհն է, որը իրենք ակտիվ օգտագործում են, եւ դա լրիվ պրագմատիկ վրացական քաղաքականություն է։ Դրա համար էլ իրենք շատ հիմա շատ խելոք կգնան Եվրամիության պահանջներին։ Սա փակում է Ադրբեջան-Թուրքիա այդ ոնց որ չվերահսկող ճանապարհը, այդ թվում Բաքու-Թբիլիսի-Կարս երկաթգիծը, որը որ իրենք կառուցել էին որպես Վրաստանը իրենց խամաճիկ, քանի որ ամբողջությամբ տիրապետում էին Վրաստանի տնտեսությանը, թե ռիթեյլում, թե բանի մեջ, որտեղ Վրաստանը իրոք արդյունաբերություն չունի, ցավոք սրտի չունի, այդ երկիրը ընդամենը տրանզիտի վրա է փող աշխատել, դա մոտարապես նույն բանն է, ինչ որ լինես երկիր բենզալցակայան։ Այս Խաչմերուկի ամենա պայծառ ցուցանիշն է, հա, այսինքն ինչ ա լինում երկրի հետ, երբ ինքը գումարը աշխատում Խաչմերուկ լինելուց։ Լինում է Վրաստան, այսինքն մեծ հաշվով դու ինքնուրույնություն քաղաքական որոշում կայացնելու մեջ չունես, դու ստիպված ես կայացնել կամ մի օգուտ սրանց, կամ մի օգուտ նրանց, եւ ի օգուտ ում էլ կայացնում ես, հակառակ կողմի համար դառնում ես դժնամի։ Ադրբեջանի ամբողջ պլանավորած, կառուցած արտաքին քաղաքականության այդ աշխարը, հա, սենց ասեմ, ինքը տենց գծել էր, ինքը այդ աշխարի մեջ ապրում էր Ալիևը, որ ինքը ամենակարևորը իրան մնացել էր Ռուսաստանից Հայաստանը փոկել, որտեղ հենց փոկում էր, Վրաստանը իրանն էր, Թուրքիան իր բարեկամն է, Իրանը պատժամիջոցների տակ է, Ռուսաստանից հենց փոկում ենք, դնում ոչնչացնում ենք Հայաստանը ու պրծնում ա դրանով։ Արևմուտքի քայլը Հայաստանին մտցնել արևմտյան այդ անվտանգային համակարգերի մեջ տապալեց Ալիևի պլանը, բայց ինքը չի հասցնում հիմա փոխել, քանի որ ինքը ժամանակին վարձել էր, եւ այս պլանն էլ ինքը չէր գրել Հայաստանի տապալումը, այդ պլանի համար վարձակալված են եղել բրիտանական ընկերություններ, որոնք բավականին լուրջ աշխատել են, շատ լավ, եթե հիշում եք 13-14 թվականից իրենք շատ ակտիվ միջազգային ԶԼՄ-ների մեջ Հայաստանի իմիջը փչացրեցին, եւ մինչեւ հիմա մենք այդ դրա արդյունքները քաղում ենք, հա, որ շատ մարդիկ դեռևս վստահ են, որ Հայաստանը դա Ռուսաստանի ինչ որ վասալն է, եւ առանց Ռուսաստանի ոչ մի, ինչքան ենք լսել դա արևմուտքից, շատ ենք լսել, նույն երկրներ կային, որտեղ մինչեւ հիմա Հայաստանի դիվանագիտությունը պրոբլեմներ ունի այն տարիներին Ադրբեջանի կատարած քայլերի պատճառով, հա, կոռուպցիայով, հա, ինչ որ վարձած հոդվածներով բաներով, բայց թեման սա է։ Հիմա ինքը արել է 3 սխալ այս հարցում։ 1. Կոնտրակտը պրծել է, չի շարունակել այդ ընկերությունների հետ։ 2. Ինքը հավատացել է նրան, որ Արցախյան պատերազմի երկրորդ պատերազմի հաղթանակը իրանն է, չնայած բոլորը այդ թվում Ադրբեջանում գիտեն, որ դա Թուրքիանն է, նույնիսկ Էրդողանն է ասում, ինքը որ Արցախի մասին խոսում է, ինքը ասում է մենք, ինքը չի ասում ինչ-որ բան, ինքը ասում է, հա, Ադրբեջանը վերականգնել է տարածքային ամբողջականությունը, բայց ասում է, մենք ենք ախտել այդ պատերազմը, որպեսզի Ալիևը շատ չթպրտա, էլի, տենց ասենք, տեղը իմանա իրա։ Եվ երրորդ, ինքը տարածաշրջանային զարգացման պլան B-ն չի աշխատել այդ պլան B-ի վրա, ինքը հիմա շոկի մեջ է, ինքը հիմա ստիպված շարունակում այն քայլերը, որոնք 14-15 թվականին գրել են, բայց իրավիճակը կտրուկ փոխվել է։ Դրա համար միակ իրեն հասանելի ճանապարհը դա 3+2-ն է, որը ինքը ասում է, ես տարածաշրջանի մեջ եմ ուզում հարցը լուծեմ, որովհետև իր գրած պլանով Եվրամիությունը, արևմուտքը, գլոբալ մեծ հաշվով արևմտյան կոալիցիան այլևս չկար, այդ պլաների մեջ չկար հարձակում Ուկրաինայի վրա, Ուկրաինայի դիմադրություն, Ռուսաստանի ռազմավարական պարտություն, հիմա տենց տակտիկական դպրտում է, բայց ռազմական պարտություն, ռազմավարական պարտությունը Ռուսաստանի վերելա նրան, որ ինքը նույնիսկ տարածաշրջանային երկիր չի, այս կանխատեսած չէր, բայց Ալիևը գործում է այդ պլանի մեջ,
Եթե ու բացատրությունն եք ուզում, չունես, կներեք, ինչ երկար ստացվեք, բայց իմաստը Ալիևի արածի, ես սրա մեջ եմ տեսնում եւ սա տրամաբանական է։ Իսկ ինչպես ասում էր Ալբերտ Էյնշտայնը, եթե ինչ-որ մի բան տրամաբանական է եւ պարզ, ուրեմն ուրիշ լուծում մի մանեք, դա ճիշտ է։ Հիմա մի քիչ էլ ավելի երկարացնեմ քո խոսքը, քանի որ գիտեմ, որ ունես կապեր Թուրքիայում, իսկ ինչպես վերաբերվի էս ամենին Էրդողանը, իմանալով, որ ինքը շատ կախված է Ամերիկայի Միացյալ Նահանգներից, իսկ իր փոքր եղբայրը Ամերիկայի Միացյալ Նահանգներին մարտահրավեր է նետում։ Արի քեզնից սկսենք, հետո Արմենը կշարունակի։ Ես շատ կարճ պատասխանեմ, Թուրքիայի ներքին քաղաքականությունը հիմա տելադրող է, Էրդողանի համար արտաքին քաղաքականության ցանկացած կայլ, ցանկացած, ինչ ասես հիմա պատրաստ է ասել, անել, տրնգի բարել, եթե հիմա ասենք, որ գիտես ինչ կամ ենք, Պոլսում քեզ պլուս 30% ձայն կհավաքեն, կգա Հայաստան էլ, Մարգարայի կամուրջն էլ կբացի, լեզուն կծի մատերը խաչ կանի, իրա համար հիմա ընտրություններն են իական։ Պետք է հասկանալ, որ տեղական ինքնակառավարման մարմինները Թուրքիայում ահռելի մեծ իրավական ուժ ունեն, որ պատկերացնեք, քաղաքապետարանը ապոստիլ է տալիս, քաղաքապետարանը ապոստիլ է տալի այն պարագայում, որ օրինակ մեր օրենսդրական դաշտում Հայաստանում կամ այլ երկրներում մեր նման օրենսդրությամբ ապոստիլը տալիս արտաքին գործերի նախարարությունը, այսինքն ինքը հիմա պայքարում է Պոլսի, Անկարայի, Սմիրնայի, Ադանայի, այո, Իզմիրը Սմիրնան է, Անկարայի, Ադանայի համար մեծ քաղաքների քաղաքային բնակչությունը, որպեսզի քաղաքային բնակչության զարգացումը բերի կպցնի իր կուսակցության գործունեության հետ, թե չէ հաջորդ ընտրություններին ինքը չի վերարտադրվելու, ինքը հասկանում է, որ խոշոր քաղաքներն են, այո, միանշանակ, նույնիսկ ավելին, արմ, ոչ միայն խոշոր քաղաքները, այլ միջնակարգից բարձր կրթություն ունեցող զանգվածը, ինքը այդ զանգվածը խոշոր քաղաքներում է հիմնականում ապրում, ճիշտ է, իհարկե, բայց իր մոտ հարցը հետևյալն է, գյուղական բնակչության եւ քաղաքային բնակչության մեջ ահռելի տարբերություն կա, եւ գյուղի մարդիկ, եթե սկզբից ագրեսիվ էին քաղաքի նկատմամբ, հիմա այդ ագրեսիան չկա, հիմա իրանք ասում են մի ոպե հելը, ասենք ես էլ, Յուսուֆն էլ, նույն թվին ենք ծնվել, ոնց որ մենք երկուսս էլ գնացել ենք, ընդունենք նույն դպրոցը, բայց հետո սա գնացել է քաղաք ու հիմա ունի այսքան եկամուտ, կարողանում է գնալ Եվրոպա վերադառնալ, ինքը տենց սիրուն կյանքով ապրում, իսկ ես ոնց ոչխարի թրիկ էի մաքրում, տենց շարունակում եմ մաքրել, եթե առաջ դա բերում էր ագրեսիա, հիմա ըստ բաների նայում ես հարցումներով, դառնա որ չէ, եղբայր, ես չեմ մնա գյուղում, ես էլ կգնամ սրա հետևից քաղաք, սա է, որտեղ իրանք ասում են, չհասկացա, սիրացիք ոչ մի բան էին, եկան Պոլս, 5 տարում բոլորը հիմա ասենք ինչ-որ միջին, մաներ միջին բիզնես են, փող ունեն, սա սրան գալիս կպնում է նաև այն, որ թուրքական հասարակությունը շատ վատ է ընդունում այս բաները, իրանք չեն մոռացել, որ ընդամենը 10 տարի առաջ, ասենք չգիտեմ, 5000 լիրան ընդունենք, հա, X 1000 լիրան բաներ, ասենք Volkswagen Polo էր կամ Volkswagen Golf, իսկ հիմա դա դրանով, այդ նույն գումարով նույնիսկ iPhone չես կարողանում գնել, այսինքն այս ինֆլացիան, այս տնտեսական ահավոր վիճակը, մի քիչ իրանք հասկանում են, որ էլի լիրան բան է արել, անկում ապրել դոլարի նկատմամբ, տուրիստական հոսք չկա, այսինքն այս բոլոր խնդիրները հիմնականում արտնանում են քաղաքից, այդ քաղաքի մարդն է, որ ասում է, գիտես, ես չհասկացա, ես ի՞նչ ա, գյուղի մարդը կյանքում ոչ iPhone-ն ա առել, ոչ Volkswagen-ը, հիմա Էրդողանը պետք է քաղաքները պահի, այս քաղաքները պահելու համար ինքը անում է ամեն ինչ, եւ մեծ հաշվով քո հարցային պատասխանելով, մարդ, ինքը ընդհանրապես հիմա որևիցե ցանկություն չունի, այսինքն ԶԼՄ-ներից չի երևում նոր կոնֆլիկտի այս տարածքում, ասեմ ավելին, թուրքական ԶԼՄ-ներում հրան դինքի այդ սպանող անձին, որ բաց են թողել, թուրքական ԶԼՄ-ներում հարցեր են բարձրացնում, թե ես ինչ ձևա, ինքը մարդ էր սպանել, կազմակերպիչներին չէի քթել, բայց հիմա իրան բաց է, իր համար մեր մոտվածով են դատել, որը հնարավոր չէ վեց բաց թողնել, այսինքն անարդարությունը, որ ընդ որում իրանք հրան դինքին ոնց են, իրանք չեն, իրանք գրում են, որ Էրմենիա, ասենք հայ է, հայ լրագրող ա եղել, բայց իրանք ասում են, ես Թուրքիայի
գլխավոր խմբագիր ա եղել եղբայր, ինքը թուրքական ԶԼՄ-ի գլխավոր խմբագիրը ա սպանել փողոցում դեմոնստրացիան, դու իրան բաց ես թողում, այդ որ չհաշվեց, որ ինքը պետք է ծմա դատապարտված լիներ, սա էլ ա խնդիր, հա, սա ոնց որ նաև Թուրքիայի ներսի օպոզիցիան ա, որը ցանկություն չունի այս պատմությունների մեջ ապրել այն Թուրքիայում, որտեղ դու որ լինելով գլխավոր խմբագիր կարաս գնդակահարված լինես, սա պետք է հասկանալ։ Այն դարի 80-ական թվականները, այո, երբ որ գործկայլերը մազերի չափ պրոգրեսիվ, լիբերալ, չգիտեմ, ձախ լրագրող են սպանել, մտավորական են սպանել, մարդիկ կորել են, այդ իրանց համար դա սարսափելի հիշողություններ են, իրենք չեն ուզում վերադառնալ, որտեղ այսօր լիբերալ թերթի կամ ձախ թերթի խմբագրին են, ոնց որ իրենք դինքին ընկալում են, սպանում, վաղ ինչ որ մեկներ ուզի մահմեդական ուղղվածության թերթի խմբագրին սպանել, էլի, եթե այդ պանդորան բաց ես, բացում ես, բացում ես, այդքան բանը աշխատում է, էլի, ինչ ուզում ալի Թուրքիան ինստիտուտները, որ Ատաթուրքը մցրեց եւ արևմուտքի օգնությամբ զարգացան, բավական իրանց առաջ տարան, հա, մտած օրինակ ցեղային պետության ինչին Ադրբեջանն է, որտեղ ոչ ինստիտուտ է եղել, ոչ կա, ոչ էլ այդ մտածելակերպը ձևավորված է, եւ այդտեղ է հնարավոր, որ մի մարդ, մի կլան իշխանությունը վերցնի եւ ինչ ուզի անի, էլի, Թուրքիան դա դժվար է պատկերացնել։ Ես կարելի է մի հատ բան ավելացնեմ Վրաստանի հետ կապված եւ Թուրքիայի։ Նայեք, բաց այդ Օբրայնը ակնարկեց, ասեց լսումների ժամանակ, որ մենք օգտագործում ենք Թուրքիան որպես պրոքսի, որպես միջնորդ, որպեսի ճնշում գործադրի Ադրբեջանի վրա, Ադրբեջանին բերի Վաշինգտոն։ Հիմա ինձ թվում է կա լուրջ կասկածներ եւ հիմնավորված կասկածներ, որ Թուրքիան Էրդողանը իր սիրելի այդ դերի մեջ բանի նենգության լավ չի կատարել այդ դերը, որ ինքը ոչ թե ճնշում է գործադրել Ադրբեջանի վրա, որպեսի գնա Վաշինգտոն, այլ ես շարունակեմ կարնի միտքը, ասել է հլը գործում ես, հլը շուտ է, օրինակի համար, ես կասեմ, երբ որ արդեն ելք չկա, դեռ ելք կա, դեռ ռեսուրս կա դիմադրության, հա, եւ ես առումով Էրդողանը շատ երկիմաստ ի վիճակում է հայտնվել, որտեւ ես համոզված եմ, որ եկ ամերիկացին զեկուցել են, ասել են խոսակցությունը վարված է, բան պրոտոկոլով ասացին կգնաք Վաշինգտոն, ռուսների հետ ինչ գործ ունեք եւ այլն, բայց իրականում շատ կասկածելի է, որ այդ են ասել, որովհետեւ չեմ կարծում, որ Ալիևը իրեն կարող է թույլ տալ Անկարայի վրա ընդհանրապես ուշադրություն չդարձնել։ Սա այսպեսի մի խնդիր կա, եւ Թուրքիայի հերթական այդ երկիմաստության, այդ նենգության, այդ ESCOM են կոմ խաղալու վիճակը ակնհայտ է։ Հիմա ինչ վերաբերում է վրացիներին, մենք անցյալ թողարկման հանդիպման ժամանակ խոսեցինք, որ արևմուտքը գնաց շախմատային քայլի, ասած տարիներով երազում էինք թեկնածություն եվրամիության, ահա հավասիկ, ասած արևմտահայերը սիրում են ասել, դե տեսնեք ոնց եք ձեզ սպանում, եւ դա քանի որ բացարձակապես նոր մակարդակ է խաղի ընդհանրապես պետության գոյության, իրենք իսկապես այդ հերնախավը Իվանիշվիլիա մերց սկսեց մտածել նոր պայմաններում ինչպես պիտի աշխատի, որտեղ են միակողմանի կախվածությունը Թուրքիայից եւ Ադրբեջանից եւ այդ խաղերը բան դիկից Ռուսաստանի հետ արդեն չեն աշխատի, չեն աշխատելու, եւ դա իրենց ստիպում է այդ վերնախավին, ես վրացի ժողովրդի մասին չեմ խոսում, Քավլիցի, այս գործում ունեցող խմբավորմանը կառավարող մտածել գոնե կամ ձևական կամ ոչ ձևական Հայաստանի հետ ինտեգրման մասին, ռեալ, որովհետև եթե Հայաստանը ինտեգրվում է եվրոպական ընտանիքի հետ, Վրաստանը դեռ շատ ավելի առաջ է այդ հարցում, ինտեգրվում է օբյեկտիվորեն, այդ երկու երկրներն էլ իրար հետ ինտեգրվում, ցանկացած երկու եվրամիության երկիր, անկախ նրանից թե ինչ հարաբերություններ են իրենք ունեցել անցյալում, Սլովակիա, Հունգարիա, մեր ասած այնքան էլ իրար չէ, սրանք հիշում են, որ սրանք իրանց տերերն են եղել, սրանք երկրորդ կարգի շահաճախ մարդ են համարում, հունգարները իրենց ներսի սլովակյան եւ սլովենյան փոքրամասնությունների հետ խնդիրներ ունեն, Սլովակիայի հունգարական փոքրամասնության հետ մեկ-մեկ խնդիր, բայց քանի որ երկուսները ինտեգրվում են եվրոպական ընտանիքի մեջ, այդ խնդիրները լուծվում են արդեն այլ կերպ, երկրները գնում են մեկ ուղղությամբ,
Եվ Հայաստանը եւ Վրաստանը դատապարտված են այդ դեպքում գնալ այդ մեկ օգուտ։ Ուրեմն վերնախավը քաղաքական ասում է՝ դելա։ Շատ ճիշտ է։ Զենքի մեծ հավանականությամբ միլիարդավոր դոլարների մոտակա տարիների ընթացքում ներմուծման հարց է բացվում։ Իրականը չէ՞ որ բացվում է։ Իսկ ինչու՞ մենք դրան չպետք է օգտվենք։ Ինչու՞ մենք պիտի վատամարտինենք։ Ու Ադրբեջանին պետք է թողնա ինք վատամարտինը։ Այդ մեկ։ Երկրորդը, եթե Հայաստանը արդեն խոսք է գնում Բորելը եւ ամերիկացիները խոսում են Հյուսիս Ատլանտյան նաեւ բանի մասին, ինտեգրացիայի մասին, շատ հետաքրքիր բան ասեց Օբրայանը, ասեց շարժումը կօգնի Հայաստանի մերձենալ մեր համայնքներին, communities, այսինքն եւ Հյուսիս Ատլանտյանին եւ Եվրոպականին։ Լավ, ինչի՞ ես պիտի դրա ոչը դոտորի։ Բնական է, չէ՞, որ Վրաստանը այդ դերից շատ ավելի մեծ վնաս կստանա, քան մակարակ դերից։ Պարզ հաշվարկ է շատ։ Եվ դրա համար պաշտպանության նախարարն էլ կգա, ես կարծում եմ, որ հայ-վրացական հարաբերությունները բոլոր շանսեր ունեն այս կառավարության օրոք արդեն բարելավել, իսկ հաջորդ կառավարության օրոք դա կարող է շատ ավելի արագ լինել եւ շատ ավելի էֆեկտիվ լինել։ Որովհետեւ Վրաստանին երբ չի մնում, կամ իրենք պետք է իրենց լեզ ժողովրդին ասեն, որ գիտեք ինչ, մենք սպեկ չի այդ թեկնածությունը, այստեղ գիտեք այդ մարդիկ, որոնք դուրս եկան փողոց Եվրոմիության եւ Վրաստանի դրոշներով, դուրս կգան փողոց, բայց այդ դրոշի մասը չի լինելու, մենակ այդ փայտերն են լինելու դրոշների։ Խոշոր հատկապես Թբիլիսիում, պատկերացնում եք Ռուստավի Թբիլիսի խոշոր քաղաքներում ինչ է կատարվելու, դերես բացի Բաթումից, ինչ է կատարվելու։ Դրա համար իրենք ստիպված են ուրեմն նոր հանգամանքներում գտնել իրենց դերը։ Այդ Արենը շատ լավ ասեց, որ Ադրբեջանը չի պատկերացնում այդ նոր հանգամանքները, նոր ձևաչափերը, որտեղ ինքը կարող է իր պատկերացմամբ արժեքավոր դեր դեռ չկա այդ պատկերացումը։ Դրա համար 3 գումարած 3-ին է կպել։ Վրաստանը ունի պատկերացում, եւ այդ պատկերացումը իրեն իրանցրել են ոչ ինքը, իրեն ասել են այդ պատկերացումը 2008 թվականից ասել են, թե ինչ է իրեն սպասում։ 15 տարում, թե 20 տարում, թե 30 տարում, բայց պետք է այդ ճանապարհը, որի վրա իրեն կանգնել են 2008 թվականից, անշրջելի է Վրաստանի համար։ Անշրջելի է։ Եվ դրա համար մենք պետք է, ինչպես վրացական վերնախավն է իրեն պատրաստում հայերի հետ հարաբերությունները բարելավել, մենք էլ պետք է մտավոր հոգեբանորեն ինստիտուցիոնալ առումով պատրաստ լինենք Վրաստանի հետ հարաբերությունների հետևողական անշրջելի բարելավման։ Սա շատ կարևոր է Հայաստանի Հանրապետության լինել չլինելու համար, ինչպես նաև Վրաստան պետության լինել թե չլինելու համար։ Ինչ որ մեր Ադրբեջանի, Ադրբեջանի, ես մի անգամ մի նախկին դիվանագետ վրացի խոսում էր, ասեց, Վրաստանը եւ կարծես թե Հայաստանը ընտրել են եվրոինտեգրացիայի ուղին, շատ հետաքրքիր բան ասեց, դեռ չկար էս ամեն ինչը 1 տարի առաջ։ Ադրբեջանը բան է, չէ՞, իրենք Ադրբեջանի հանդեպ շատ կոմպլիմենտար են, հանգրճ չնեղանան ադրբեջանցիները, ընտրել են Նորվեգիայի ուղին, այսինքն նավթ վաճառող երկիրը, Եվրամիության անդամ չէ, բայց ամեն ինչին շատ տեղիչ մասնակցում է եւ այլն, Նորվեգիա։ Այսինքն Ալիևին համատեց Նորվեգիայի։ Ինչևէ, հիմա պայմանական Ադրբեջանը ունի այդ ընտրությունը, կամ ինքը իսկապես գուցե դուրս է մնում այդ process-ներից, բայց ինչ որ պորտով կապած է մնում եւ օգուտ է ստանում այդ process-ներից, կամ հայդե հյուսիս, հայդե Բելորուսիայի հետ բանը, այդ բանում Կրասնոդարում կողքի դաչաներում նարդի խաղալու այդ ակումբը, որ անտարած շատանալու է, ընտրել են։ Ընտիր չկա։ Արևմուտքի համար դա կորուստ է, բայց մեծ կորուստ չի։ Տասնապատիկ ավելի մեծ կորուստ է դա Ադրբեջան պետության համար եւ ադրբեջանական վերնախավի համար։ Իսկ հասարակ ադրբեջանցի ժողովրդի համար ասիական բուրգային հիերարխիկ երկրներում տարբերությունը վերնախավի, միջին խավի եւ բուրգի ներքևում գտնվող մարդկանց մեջ ահռելի է։ Դա է տարբերում իրենց եվրոպական երկրներից եւ եվրոպական ստանդարտներից։ Ոչ միայն Ասիայում, օրինակ Լատինական Ամերիկայում էլ ցավոք։ Իհարկե ոչ ասիական չափերի, դա այդպես է։
հենց եվրոպական ստանդարտը կյանքի, որ ամենացածր հիերարխիայի գտնվող մարդու եւ ամենաբարձրի մեջ, որքան հնարավոր է այդ հարաբերակցությունը մոտեցվում։ Հասարակ ադրբեջանցի ժողովուրդը, եթե հայտնվի այդ մատրիցայում, որը իր որտեղ իրեն տանում է Ալիևը, թե ինքը, թե իր երեխան, թե իր ծորը, կորը անգամ, երբեք արժանապատիվ կյանքի հնարավորություն շանս նույնիսկ մոտավոր շանս չեն ստանալու։ Որտեղ այդ հասարակություններին դու կամ ստրուկ ես ծնվում, կամ տեր ես, սոցիալական վերելակ չկա։ Դրա համար, եթե Ալիևը տանում է, դա տուժում է վերնախավը, որովհետև իրենք երեխաները Լոնդոնում չեն սովորելու, այլ արդեն մենք անցյալ անգամ խոսել ենք Սարատովում կամ լավագույն դեպքում Մոսկվայում են սովորելու, չէ՞։ Բայց հասարակ ժողովրդի կորուստը ահռելի է, որովհետև դու ծնվում ես արդեն շուդրա, հնդկական կաստայական համակարգի ամենացածր, ու շանս չունես, դու ամբողջ կյանքում պետք է ունես ճորտ ստրուկ հիերարխիայի ավելի բարձր։ Այն ինչ որ մեզ 30 տարի փորձում էին, բայց հաջորդը թույլ չտվեց, փորձում էին մեզ մտցնել այդ շրջանակի, բայց 18 թիվը ցույց տվեց, որ հայ ժողովուրդը չի համակերպի դրա հետ։ Ադրբեջանցի ժողովուրդը չունի այդ ազատության ձգտումը, այդ գիտակցությունը, թուրքերը, որպեսզի գնան այդ ճանապարհը, բայց իրենց տանում են այդ ճանապարհով հակառակ ուղղությամբ։ Ես այնպես չի, որ էմպատիան խեղդում է ինձ դեպի ադրբեջանցի ժողովուրդը, բայց զուտ որպես վերլուծաբան, ուսումնասիրող, ասեմ, որ իրենք կարեկցանքի արժանի են, եթե դա լինի։ Ես ստեղ, եթե թույլ տաս, մի 20 վայրկյան բանանեմ, որտեվ ինչն է շատ բան, ես միշտ նայում եմ, մենք ներկայացնում ենք, հա, տես արմ, դու երկու բան ասցիր, ասցիր Նորվեգիա որպես մոդել, տպավորություն չստեղծվի, որ դա ընդհանրապես հնարավոր է։ Պրոբլեմը նրանում է, որ Նորվեգիան, երբ որ բացահայտեց իր նավթագազային պաշարները, իրանց մոտ community կոչված, այսինքն համայնք կոչված, հա, այդ վիկինգների ժամանակներից, վայկինգներից եկած, որոշում էր կայացվել, որ եկամուտի ճնշող մեծամասնությունը մնում է հիմնադրամում, որից ցանկացած նորդիկ, այսինքն ցանկացած վայկինգի ժառանգ կարող է օգտվի այդ յուրաքանչյուր նորվեգացին, այդ ամբողջ նավթագազային պաշարների տերն է։ Սա իրանց հասարակության, իրանց համայնքների, իրենց սոցիալ մշակութային ողնաշարն է, ազատությունը, յուրաքանչյուր վայկինգ ինքը ահավոր ազատ է, ինքը կարար իր քյոնունգի կանչեր մարտի, ոչ մի թուրքական, ռուս-թուրքական այդ բանի մեջ չկա, որ դու կարաս գնաս, ասես ձեռնոցն ետես, ասես արի, վիրավորես, ասես արի, մեկը մեկի վրա ամբողջ շրջան կանգնենք, ես քյոնունգի հետ կռիվ եմ տալի։ Այսինքն նորվեգական մոդելը տպավորություն չստեղծի, որ Ադրբեջանը կարա դրան անցնի, այդ անցումը ուղղակի անհնար է։ Նույն բանը լատինական, այո, նույն բանը լատինական Ամերիկայի մասին շատ հետաքրքիր բան ասեցի, շատ եկել մտելես, ասում եմ սատավի բայլ է մասնագիտական, տես լատինական Ամերիկան, այո, այդ խունտաների, ասենք դիկտատորների եւ այն հասարակ ժողովրդի միջև ահռելի տարբերություն կա ֆինանսական հնարավորությունների եւ այլն, բայց տարբերությունը ինչու օրինակ շատ հաճախ փորձում էին ռուսական մոդելը, ասեին, որ սրանք, ասենք, չգիտեմ, հերթական Պերունա կամ Բոլիվիանա, ոչ, որովհետև լատինական Ամերիկայում այն ցածր խավը ունի մեկ առավելություն, որը երբեք ոչ մեկ այդ ռուս-թուրքական սելջուկ բոլշևիկանում չի ունենա, այնտեղ այն ամենաահկատ խավը, որին ոչինչ չի կարելի, ինքը ամենամեծ ազատության պաշար ունի, այսինքն իրան ոչինչ չի կարելի, բայց ինքը հանգիստ ասում է, դու ինձ մի ասա, ես ոնց ապրեմ, ու ըտենց էլ շարունակում է ապրել, այն ում որ ընդեղ ոչինչ չի կարելի, ինքը միշտ ունի մի հատ առնվազն ատրճանակ կամ ավտոմատ, կամ այդ ավտոմատի տեղը գիտի, ինքը միշտ կարող է խմբավորվի իր նման մարդկանց հետ եւ օրինակ ջունգլիներից օգտվի որպես անվերջ պարտիզանական շարժման բան, հա, այսինքն լատինական Ամերիկայում այդ հիսպանական ինքը արտաքնապես համանապատված ազատ երկուս ազատ, եթե վերցնես եվրոպական մոդել, ասես դու ինչու չես դառնում օրինակ, չգիտեմ, պարլամենտի падգամավոր, ինքը կարա կանգնիաս ինձ կյանքում չեն թողի, որովհետև ես Խուան Մարիա Դոն Կարլոս Դելաստա Կաստանյեդայի հետ չեմ կարա գլուխ տնեմ,
Բայց որ իրան ասես, այ Խուան Կարլոսը ասել է, որ դու մեքենա կանա վառեն իրա։ Հա, որ ասեն, չգիտեմ, Խուան Կարլոսը բանով պետք է մեջի նոմա կարող է մարը։ Իսկ ծառես կասի, գիտես ինչ կա, հələ մի հատ բեր ես իրան ասեմ ինքովա եղել մեր գյուղում։ Այսինքն, այս մոդելները, որոնք որ արևմտյան գիտությանը ծանոթ են, իրանք այս տարածքում չեն աշխատում։ Սրանով է նաև պայմանավորված, որ արևմուտքը սխալ, իրոք սխալ քայլերի է գնացել Ռուսաստանի, Ադրբեջանի, հիմա կենտրոնական Ասիայի ժողովուրդների հանդեպ։ Իրանք փորձում են ինչ որ ունեցած մոդելները, այն ոնց որ ասում են, Սավունա գլոբուսնացինուց, հա, բուն գլոբուսի վրա ակտն չի լինում տենց, տղեք, այնտեղ ուրիշ մոդել է։ Այդ ուրիշ մոդելը նրանից է, որ այդ բոլոր նույնիսկ ազգերը, դու որ ասում ես ադրբեջանցի, դա էլ է ինձ մոտ բան առաջացնում, ազգերը ստեղծված են Ստալինի հրամանով, այսինքն Ադրբեջանում ապրող մարդիկ որոշել է Ստալինը, որ պետք է կոչվեն ադրբեջանցի, էլ չասած որ երկիրն էլ որպես Ադրբեջան, տենց ցավոք սրտի նույնը օրինակ վերաբերվում է Ղազախստանին, որովհետև Ղազախստանը եթե ինքնաբերաբար զարգանար, այդ երեք խոշոր կլաները, որոնք որ գոյություն ունեն, այո, տեյպերը, իրանք իրանց պետականության ինտեգրումը կստեղծեին ու կստեղծեին լուրջ պետականություն, ինչպեսին օրինակ կա Ուզբեկստանում, ոչ մեկ չի կարող ասել, որ ուզբեկ ժողովուրդ չկա կամ Ուզբեկստանը չկա, բայց Ղազախստանն ու Ղրղստանը սովետը խառնվեց, բոլշևիկները խառնվեցին, էլիտաներին ոչնչացրեցին, որոշեցին, որ էս սենց հա, ոչ թե այնենց հա, ու հիմա մենք ունենք այնտեղ կոնֆլիկտ, այդ բոլոր Ղրղստանի կոնֆլիկտները բոլորի հետ է։ Ասենք մինչև 36 թվական այդ ամբողջ տարածքը Ղազախստան պլյուս Ղրղստան կոչվել էր, բան, Ղրղզական հանրապետություն։ Հետո Ղազախներին, որոնք այնտեղ կային որպես բան, ինքնավար մարզ, տալիս են հանրապետության կոչում, այդ ամբողջ Ղրղստանից թողում են 10%-ը։ Դրա համար Ղրղզները ունեն խնդիր Ղազախների հետ, Տաջիկների հետ, տարածքային ջրի, բան։ Այսինքն, ինչպես միշտ Ռուսաստանը խառնվել է ու ստեղծել է մի հատ ռումբա դրել, այս ռումբը պայթելու է, եվրոպացիք գալիս են, աշխատում են իրենց հետ որպես պատրաստի ազգպետությունների, որոնք ունեն ավանդույթներ իշխանության, բայց իրենց ավանդույթները դեռևս 17-րդ դարի են, պետականության ինստիտուտները 20-21-րդ դարի, իսկ ինքնագիտակցությունը և վերաբերմունքը սեփական պետականությանը դեռևս ձևավորման մեջ է, այսինքն երբ որ դու գալիս ես նման վիճակում գտնվող էթնոսին, էթնիկ խմբերին, ասում ես դու պետք է ապրես եվրոպական ստանդարտներով, այդ ստանդարտները դեմ ես տալի, ինքը քեզ չի հասկանում, որովհետև ինքը ասում է կիշլակիցս 300 մետր են կողմ ջուր կա, այդ ջուրը չգիտեմ ով գծել է, ասել է այդ ջուրը տաջիկներինն է, հլը սպասի ես այդ ջուրը հետ բերեմ, հետո կգամ քո մարդու իրավունքների կոնվենցիային, այսինքն այս այն ինչ որ Ստալինը ստեղծել է, այդ երկարաժամկետ այդ տասնյակ տարիների պատերազմների հիմք կա, եւ այդ մոդելի մեջ ապրող էթնիկ խմբերին, ազգերին հիմա առաջարկել ձևավորված եվրոպական քաղաքակրթության ինստիտուտների ներմուծում ոչինչ չի տա, ավելովա թողնել իրենց այդ աշխատել, որ իրենք մի հատ են, որ ասում են, մի հատ յուստիրով կալնեն, իրենք հասկանան ով են, հետո նոր այդ աշխատանքը անել, այս ամեն ինչի մեջ ոչ Հայաստանը, ոչ Վրաստանը, ոնց էլ մենք վերաբերվենք, էլի մեր հարևաններն են, վերջիվարանդ կոգնենք, մեկա Բագրատիների կրտսեր թևներ իրանցից պետություն սարքել, կասենք լավ, մերն են, չենք թողի, որ նեղացնեն, մենք այս մոդելի մեջ չկանք, մենք մերը իրոք, մենք ավելի մոտիկ ենք արևմտյան Եվրոպային նույն ֆրանսական մոդելներին, քան ասենք, չգիտեմ, այն վիճակին, որը Սելջուկ բոլշևիկյան այդ համայնքում ստեղծվել է։ Էլեմենտար բան, պոստսովետական պետքարչ ամփոփենք, պոստսովետական երկրները գրեթե շատ նման ճանապարհ անցան բոլորը, բացի Բալտիկայից, որը միանգամից արևմուտքը վերցրեց, ասեց դու այդ ճանապարհը չունես անցնելու, արի այստեղ, նայեք ինչ է կա, բայց շատ քիչ երկիր կա, որտեղ մեր մոտ ոչ մի ղեկավար 10 տարուց ավել չդիմաց, հա, ժողովուրդը ասեց ապրի, թակավոր պետք չի, հա, 10 տարի նստեցին գլխների, սարունները ստեցին, ինչ արեցին, ռադեղ եք, չենք ուզում, 10 տարի ծավել, ոչ ոք չդիմաց, սա շատ կարևոր է, դա հայ ժողովրդի մասին է խոսում, մեր արժեհամակարգի մասին է խոսում, եւ անընդհատ այդ այսպես կոչված տխրարճակ
հետ ընտրական զարգացումները, չէ՞ որ մենք ունենք, դա ինչ է նշանակում, որ հա ժողովուրդը պարտվում է, որովհետև մոդելը պետության այնպեսին է, որ պետությունը ուժեղ է, թեկուզ ֆսևդոպետությունը, բայց ուժեղ է քան հասարակությունը, բայց հասարակությունը չի անձնվում, իր 4 տարին մեկ առիթ է բռնում ժողովրդի հետ, ասած ու հելնում է փողոց, ու դա ցույց է տալիս, որ մենք այդ ազատատենչության, ինքնուրույնության, ոչ ստրկամտության օրինակ ենք, եւ այդ առումով 100%-անոց եվրոպացի ծամեն։ Եվ քննարական մի նախադասություն, ես շփվելով տարբեր եվրոպական ազգերի հետ, օրինակ հետաքրիր բան այն համար Իտալիա։ Բարձր իտալացիները որպես կանոն, իմ համար դա ինչ-որ չափից դուրս այդ էմոցիոնալությունը եւ չափից դուրս է, էլի too much-ա։ Ես օրինակ Երևանցի լինելով ծնված մեծացած իմ, բայց օրինակ հյուսիս եվրոպացի, նույնիսկ հարավ իտալացին չէ, օրինակ չգիտեմ Վերոնա եւ ավելի հյուսիս Միլան եւ այլն, գիտես ոչ հարևան թե խոսես, ոնց իր մեր հարևան Սաքոնա հանդիպեցիք, բողոքում է գներից, դու էլ ասում ես հա այս բանը բան եւ այլն, համարյա էմոցիոնալ մակարդակով, ես չեմ, մենք տարբեր լեզուների, մշակույթների, կրոնի պատմության չեմ զգում, դա նշանակում է, որ արհեստական է այդ բաժանումը, մեր տեղը այդ տեղը ըստ որում այնտեղ կան ժողովուրդներ ավելի հարավային մեզնից, ավելի սենց բան, որ նույնիսկ իրենց մենք նայելու ենք մի քիչ վախենալով ու տարօրինակ բան, որպես էս ինչ էր, նույնիսկ այդ առումով էլ ես իմ փորձից եմ ասում, դրա համար ես կարծում եմ, որ Ադրբեջանը կարող է լինել ոնց են ասում հաղորդակցվող, չէ, բաների, անոթների բան, արևմտյան արժեքների հետ կողքից կարող է չլինել, դա իրենց ընտրությունն է, տեսնենք այդ ընտրությունը ինչպես ընկնի։ Այս ֆոնի վրա Երևանը այցելել Վրաստանի ռազմական գերատեսչության ղեկավարը, պայմանագրեր են ստորագրվել, ինձ թվում է, ինչպես ասացիք, հենց այդ հունով էլ ամեն ինչ զարգանում է, հա Կարեն, դենախ եւ առաջ պետք է հասկանալ, որ այս պահին Հայաստանը շատ ավելի մեծ կարիք ունի արևմտյան ուժային ու ռազմական բաների հետ համագործակցության, քան Վրաստանը, եւ միևնույն ժամանակ, քանի որ խոսքը վերաբերվում է, ինչպես Արմենը ասաց, մեծ գումարների համարժեք արդի արևմտյան տեխնիկայի փոխադրմանը Վրաստանի տարածքով, սա մեծ հաշվով հենց պաշտպանության նախարարությունների գործառույթ, այսինքն յուրաքանչյուր պաշտպանության նախարարություն յուրաքանչյուր երկրի նմանատիպ տրանզիտի ժամանակ ինքը ունի պարտականություններ եւ իրավունքներ, այսինքն այդ ամեն ինչը պետք է օրենքի համապատասխան ինչ որ ձևակերպվի, պետք է լինի համապատասխան պայմանագրեր, օրինակ այդ չմերժվող զանգի իրավունք, հա, որտեղ ասենք, եթե գալիս է նմանատիպ ապրանք, որ անվտանգության հետ է, որ ասենք փոթիում այդ նավը երկար չկանգնի, որպիսի ընկերությունները, որոնց ծակումը Հայաստանի համար պոտենցիալ թշնամական երկրների ծակում ունեն, չկարողանան այդ ապրանքին մոտիկ գան եւ այլն, այսինքն այս ամբողջը սենց է մեծ հավանականությամբ, ես այդպես եմ ենթադրում, որտեվ դա միջազգային փորձն է, որ Վրաստանի պաշտպանության նախարարությունը պետք է ապահովի այդ ապրանքների, բեռների վերահսկողությունը, անվտանգությունը, տրանզիտի անխափանությունը, ինքը ընդունի նավահանգիստում, ինքը բերի մինչեւ Հայաստանի սահման համապատասխան անվտանգության այդ բան կանոնները ապահովելու, օրինակ երկաթ գծով, չգիտեմ, կանգ չառնի գնացքը ինչ որ կայաններում, որտեղ որ բանը պետք է հասկանալ, որ Վրաստանը ի վերջո ինքը մեծ համայնք ունի, այդ թվում ադրբեջանական, որտեղ ադրբեջանի գործակալները շատ հանգիստ կարող են պահկված լինեն եւ գնացքը մարնեոլյում կանգնի, ու մեկ է պարզվում, որ բոլոր բաները ասենք չգինեմ, ականապատված են կամ դրակած, այսինքն այս ամեն ինչի անվտանգության հարցը պետք է ապահովի Վրաստանը, Վրաստանի պաշտպանության նախարարությունը, քանի որ Վրաստանը մեծ հաշվով ունի ՆԱՏՕ-ի անդամակցության հրավեր եւ համապատասխան կարգավիճակ, սա նաեւ առանձին բանա, չի բացառում, որ այդ քննարկումները եղել են սկզբից ՆԱՏՕ-ի մակարդակով, նորա Վրաստանի դելեգացիան եկել, սա աշխատանքային, ասենց ասեմ, դիտարկել որպես վայ մի
չգիտես ես իմի ինչ կարևորություն չէ, աշխատանքային այցա, որտեղ մենք զենք զինամտերքինք, տեղափոխելու Վրաստանի տարածքով համապատասխանաբար երկու նախարարությունները պետք է աշխատեն։ Մի դետալ, որ Վրաստանի ձգտումը ՆԱՏՕ պաշտոնական, այսինքն դա պարզապես խոսակցություններ չէ։ Այն էլ է սահմանադրության մեջ է դրած։ Հա, ավելի իրենց ուղակի ասվել է Եվրամիությունում, որ նոր երկրների ընդունումը և ՆԱՏՕ-ի անդամ լինելը համարը դառնում է պարտադիր պայման։ Ինչու? Որտեղ Եվրոպական միության ռազմական կոմպոնենտը այդքան ուժեղ չի, որպեսի ապահովի անվտանգությունը բոլոր երկրների, իսկ ՆԱՏՕ-ն որպես պարտնյոր կազմակերպություն լուծում է այդ խնդիրը, եթե այդ երկիրը ՆԱՏՕ-ի անդամ է, ուրեմն նորմալ բանակ կունենա, նորմալ կազմակերպված, զինված կունենա դաշնակիցներ, արդեն մի գլխացավից Եվրամիության այդ ռեկուրսը Եվրամիությունը ազատվում է։ Դրա համար փաստորեն Վրաստանը ընդգծված գնում է դեպի ՆԱՏՕ և չեն էլ թաքցնում, և դա բացահայտ գործընթաց։ Մինչ կոնգրեսյան լսումներին անդրադառնալը, ես ուզում էի, օրինակ, պատժամիջոցների թեմային ավելացնել արդեն մեր գործընկերների կողմից բազմաթիվ անգամ բարձրացրած, Կարեն Սարգսյանի կողմից ուկրաինական եթերում այդ մասին հայտարարած մի իրավիճակի մասին, դες մեր հայկական դիվանագիտությունը ինձ թվում է մի քիչ ավելի շատ անելու ունի, որովհետև այն պահը, այն կեյսը, որ Ռուսաստանին փոխանցվել է արցախցիների զենքն ու զինամթերքը, շատ մեծ առիթ է Ադրբեջանին պատժամիջոցների տակ մտցնելու համար, որտեղ եթե իրենք արցախցիներին դուրս հանելու պահով փորձում են արդարանալ, թե ոչ ոքի չեն սպանել, իսկ Ռուսաստանի զենք փոխանցել է, նրանց Հյուսիսային Կորեայի և ասենք Իրանի մակարդակի վրա է բերում, որ պատժամիջոցները ներում չկա։ Այս հարցով անելիք կա, ինձ թվում է այս ուղղությունը պարզապես անտեսվել է, փորձագիտական լրագրողական մակարդակով այս հարցը հասցվել է բոլոր հասցեատերերին, պարզապես պետք է պաշտոնապես այս ուղությամբ աշխատանք տարվի։ Սա շատ կարևոր հիմք է Ադրբեջանին պատժամիջոցների ենթարկելու համար, որովհետև Ռուսաստանը պարզ է ինչ անելու այդ զենքի հետ։ Եթե կուզեք անդրադարձեք այս թեմային, բայց ավելի շատ անցնենք ամերիկյան լսումներին, կոնգրեսի, և ինչ սպասենք այս ամենից հետո, ինչ հետևություններ պետք է անեն մեր հայ հանրությունը այս զարգացումների պահով։ Կոնգրեսի լսումները շատ ոչ միայն անհրաժեշտ էին, կարևոր էին, այլ նաև հետաքրքիր էին, զուտ այդ դրանք լսելու, հասկանալու տարբեր կողմերի մոտեցումները և հասկանալու վերջիվերջո Միացյալ Նահանգների քաղաքականությունը։ Մենք հայերս որոշակի հաջողությունների ենք հասել բազմաթիվ երկրների օրենսդիր մարմիններում, լինի եվրոպական երկրներ, Միացյալ Նահանգներ, Ուրուգվայ, Արգենտինա, չգիտեմ, շատ տեղերում, բայց աշխարհի բոլոր երկրներում, չնայած դրանց սահմանադրական կարգը տարբերվում է և խորհրդանի դերը երկրի կառավարման մեջ տարբեր կարող է լինել, արտաքին քաղաքականության կրողը գործադիր իշխանություն, դա կառավարման բոլոր մոդելներում առկա միտում է և այդպես է։ Եվ շատ կարևոր էր, որ նստած է պետ դեպարտամենտի ներկայացուցիչը, ոչ թե փորձագետ, թեկուզ շատ հարգված մարդ, բազմաթիվ պաշտոնների և դիրքերի եղած, այլ գործող մարդ, որը պետ դեպարտամենտի քարտուղարի տեղակալն է, Եվրասիական քաղաքականության գծով հենց այսօր, հենց հիմա։ Այսինքն մենք հիմա զրուցում ենք, ինքը երբ որ քնած չէ, զբաղվում է հենց այդ քաղաքականության իրականացմամբ և ձևավորմամբ։ Սա շատ կարևոր է։ Եվ Օբրայնի մի քանի ակնարկից խոսենք, հետո խոսենք բուն ուղերձների մասին։ Ակնարկ համար մեկ, արդյոք էթնիկ զտումը կատարվել Լեռնային Ղարաբաղում։ Լեռնային Ղարաբաղում կատարվել է անընդունելի բան, մարդկանց բռնի բոլոր դեպքերում տեղահանել են, էթնիկ զտում է դա, թե դե ոչ կորոշի քննությունը, ես մենք չենք կարող փոխարինել քննությունը, այսինքն դա թուր է, որ կախված է Ադրբեջանի գլխից, և հետաքրքիր մի անձնական այսպես հղում պարոն Օբրայանի կողմից, ասում է, ես որ երիտասարդ էի, նոր էի սկսում կարիերան դիվանագիտական, ընդգծված էի Բոսնիայում համապատասխան խմբում, փաստահավաք խմբում, մենք այն ժամանակ չգիտեինք, մենք պարզապես մարդկանց հարցուփորձ էինք անում, եւ այլն, փաստեր էինք հավաքում
Հետո նոր որոշումներ ընդունվեց արդեն բարձր մակարդակով, դա տարիների գործընթաց է, որ իրականացվել է էթիկ զտումներ։ Այսինքն մարդը ուզում է ասել, որ սա հենց այն առաջին քայլն է, որը կարող է բերել նրան համապատասխան բոլոր իրավական պրոցեդուրաները անցնելուց հետո, որտեղ Ադրբեջանը կարող է մեղադրվել եւ իրականարկը, որ մեծ հավանականությամբ կարող է մեղադրվել էթնիկ զտումներով, որտեղ ինքը դրական օրինակ է վերցնում, ոչ թե բացասական օրինակ։ Կարող է վերել օրինակ, ասել, մենք հավաքեցինք փաստերը, բայց վերջում պարզվեց, որ չի եղել էթնիկ զտում, չէ, ինքը վերեց օրինակ, որ եղել է։ Սա շատ կարևոր, կարծես թե, բայց խոսքը դիվանագետի մասին է եւ այդ ԱՄՆ կոնգրեսի հանձնաժողովի առջև այդպեսի հղումներ եւ այլն հենց այդպես չեն արվում։ Լիրիկա չի լինում, հա։ Հա։ Սա կարևոր է։ Երկրորդ կարևորը արդեն ասացի, որ Թուրքիայի մենք օգտագործում ենք որպես միջնորդ պրոքսի Ադրբեջանի վրա ճնշում գործադրելու համար, այդ թվում բացի ուղակի կապերից։ Մենք դա արդեն քննարկեցինք, թե որքանով է դա էֆեկտիվ, բայց դա արվում է։ Երորդը, որ իմ համար օրինակ ես իհարկե կարող էի դրա մասին կռահել, բայց շատ ակնհայտ է, որ այն նորությունը, որը Հայաստանում առաջացրեց ուրախություն, աժիոտաժ, դե մարդիկ, որ միշտ լարման մեջ են, ցանկացած դրական նորություն, որ թվում է թե կարելի մի քիչ ավելի թեթև շնչել, հեշտությամբ են տանում, ուրախությամբ, որ Իրանով կարող է անցնել այդ ճանապարհը, այսպես կոչված միջանցքը։ Փաստորեն ծայրահեղ բացասական վերաբերմունք ունի Ամերիկայի Միացյալ Նահանգները ցանկացած լուծման, որը հավելյալ հնարավորություններ է տալիս Իրանին։ Եվ իրանական եւ ռուսական միջամտությունը համարվում են հավասարապես վտանգավոր։ Միացյալ Նահանգները դեմ են ուղղակի եւ ոչ մեկ անգամ բազմիցս ասված։ Եվ ի միջառություն մեր արտաքին քաղաքականության մեջ մենք դա նույնպես պետք է հաշվի առնենք։ Կարող ենք մենք մեզ թույլ տալ հակադրվել Միացյալ Նահանգներին այդ աստիճան, որ ուրիշ ուղությամբ տալ։ Երեք գումարած երեքի մասին եւ Ռուսաստանի դերի մասին դե ինչեր ասվեց, ես ուզում եմ երկու կոնգրեսականների պատգամավորը ուզում ասել, երկու կոնգրեսականների ներկայացիչների հարցերը տալ, երկուսն էլ իմիջառված Armenian Caucus-ի անդամներ են, մենք իրենց քիչ ենք տեսել, այսինքն են Պալոն եւ այլն են բաները չկային, եւ դա լավ է, որ չկային, որպեսզի ավելի ծանր եւ պրակտիկ մտնոլորտ լիներ։ Եվ մեկը ասաց, որ ռուս խաղապա արտահայտությունը օքսիմորոն է, այսինքն աբսուրդ է, այսինքն չի կարելի, ոչ կարելի նույն ակադեմիայի մեջ ասած ռուս խաղապա, իսկ Իսան, որը մարոնիտ քրիստոնյա է Լիբանանի ցախումով եւ ելի հայկական խմբի անդամ է եւ առաջինը դեմոկրատ էր, ինքը հանրապետական է, ասաց, այո, շարունակելով կոլեգային, երբ որ ռուսներին ձեռք ես տալիս, կորցնես մատները, բառացիորեն։ Այսինքն այդ աշտանի Ռուսաստանի այսպես դեր հաստատությունը եւ այլն միջացվում է։ Եվ հիմա ինչն է արդեն ըստ էության։ Ըստ էության, Միացյալ Նահանգների համար ռեգիոնը կարևոր է, Հայաստանը կարևոր է, այսուհետ Հայաստանը մեզ համար ոչ դաշնակից, բայց բարեկամական երկիր։ Այսինքն եթե Ադրբեջան ուզում ես հարցակվես, հարցակվում ես Միացյալ Նահանգների բարեկամի վրա, խնդրեմ։ Բացի ցամեք, ամեն կերպ խրախուսելու ենք հարաբերությունների զարգացումը Հայաստանի հետ, եւ որը պետք է եւ Հայաստանի ապա բլոկադայից դուրս գալն է, տնտեսության զարգացումն է, պաշտպանունակությունն է եւ եվրոպական միության հետ ինտեգրումն է։ Եվրոպական միության հետ ինտեգրումը Միացյալ Նահանգները դիտարկում է որպես քայլ դեպի Միացյալ Նահանգներ, դեպի հյուսիս ատլանտյան ինտեգրում։ Այսինքն եթե մենք մի քայլ անում ենք այդ ուղությամբ, մենք նաև անում ենք այլ ուղությամբ։ Դրանք տարբեր ճանապարհներ չեն, դա նույն ճանապարհն է։ Towards our communities, դեպի մեր համայնքներ, բառացի տեքստն է Պարոն Օբրայանի։ Սա պետք է մենք հաշվի առնենք։ Ես հուսով եմ, որ արտաքին գործերի նախարարությունը ուշադիր լսում է բոլոր պատասխանատուները եւ փորձում են հետեւություններ անել, ինչ է վերջիվերջո Միացյալ Նահանգները մեզանից ուզում։ Սա Օբրայանի, այսինքն գործադիր իշխանության մոտեցումն է։ Հայաստանը ունի ապագա
Եվրասիական, այսպես կոչված ռուսական դաշինքներում։ Այսինքն ուղղակի դրա մասին չխոսվեց, բայց ամբողջ տեքստը նրա մասին էր, որ ինչ ՀԱՊԿ, ինչ ԵԱՏՄ եւ այլն եւ այլն։ Սա Հայաստանին եւ Վրաստանին չեն վերաբերում։ Ադրբեջանի մասին չասվեց։ Ադրբեջանի մասին բազմից ասաց, որ դա երկիր է, մենք չենք ուզում իրենց հետ, ինչ ասենք, խզենք, մեր համար կարևոր է եւ այլն, բայց ինտեգրվում է մեզ որպես ընտանիքի անդամ։ Մեծ հյուս ատլանտյան ընտանիքի անդամ, երկու երկիր, Հայաստանը եւ Վրաստանը, դա ակնհայտ տեքստ է, այսինքն սա պարզ է։ Ցանկացած ճանապարհների բացում եւ այլն պետք է առավելագույնը հարգեն Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը եւ լինեն տնտեսապես ձեռնտու Հայաստանի Հանրապետությունը, այսինքն ամեն ինչից Հայաստանը պետք է ուղղակի օգուտ քաղի։ Ադրբեջանը, եթե ցանկանում է, չի ցանկանում մեր հետ շարունակել երկխոսությունը, ունի բառացիորեն մի քանի շաբաթ մտածելու, տարիներ չէ, ամիսներ չէ, մի քանի շաբաթ, եթե հաշվենք շաբաթները, դա մոտավորապես այն 24 թվականի սկիզբն է, որի մասին մենք արդեն խոսել ենք, այսինքն եվրոպական ժամանակացույցը, որի փաստորեն հիմնական դիրիժորը Ֆրանսիան եւ Գերմանիան է, ակնհայտորեն համաձայնեցված է ամերիկյան ժամանակացույցի հետ, դա նույն տեղում ձևավորված, ձևակերպված քաղաքականություն է, սա ակնհայտ է։ Եվ լինելու է Եվրամիություն, Միացյալ Նահանգներ, Հայաստան փաստորեն ձևաչափ, որտեղ երեք կողմերը միասին խոսք է գնում, որքան ես հասկանում եմ, հայ ժողովրդի կողմից շատ սիրելի ֆոն դեր Լայենի, Միացյալ Նահանգների ինչ-որների բարձրաստիճան ներկայացուցիչ, հնարավոր է Բլինքենը անձամբ, և կամ Արադ Միրզոյանի կամ Փաշինյանի մակարդակով հանդիպում, որտեղ այդ ճանապարհը հաստորեն արդեն ձևակերպելու է, հիմա աշխատում են դրա վրա տարբեր խմբեր, դիվանագետներ, մասնագետներ, արդեն ստանալու է իր ձևակերպում։ Եվ կարևոր է, բացի Օբրայենից խոսեց պարոն Սոկոլովսկին, եթե չեմ սկսում, որը USAID-ի ներկայացուցիչն է, սա էլ է շատ կարևոր, հստակ ասում է, որ Հայաստանին պետք է այնպես անենք, որ ռուսական մոնոպոլիաների ազդեցությունից դուրս գա, եւ ոչ միայն գազի եւ նավթի, խոս գնաց նաեւ գյուղատնտեսական ծորենի եւ ալյուրի, այսինքն մարդիկ հասկանում են, որ Ռուսաստանը օբյեկտիվորեն եւ սուբյեկտիվորեն կդիմի քայլերի, որպեսզի Հայաստանը փոշմանի այդ ընտրության համար, իրենք պատրաստ են միջոցառումներ ձեռնարկել, որպեսզի այդ հարվածը, հարվածի էֆեկտիվությունը կտրուկի չեսնեն ընդ ուք մինչեւ զրոյի տեղտեղ։ Սա այնքան բացահայտ տեքստեր են, եւ դրանից հետո կամ նույն օրը երևի թե Եվրամիության արտաքին հարցերով հանձնաժողովի, այսինքն արտաքին գործերի նախարարության Եվրամիության պաշտոնական խոսնակ Արմեն Պրեսին պետական գործակալությանը տալիս է բավական մեծ հարցազրույց, որտեղ էլ ավելի ծայրահեղ ձևակերպումներով խոսում է Ռուսաստանի դերի մասին, անհուսալի պարտնյոր, անհուսալի միջնորդ, կարենի ասած խառնակիչ, ամեն ինչը կոնտեքստում, և ասում է, թե Եվրամիությունը ինչ քայլերի է պատրաստ գնալ, որպեսզի այդ բացասական ազդեցությունը Ռուսաստանի կարողանա հաղթահարել Հայաստանը։ Այսքան բանից հետո մեր որոշ տնայնաբույծ փորձագետներ, գործիչներ դեռ խոսում են, ասում են, դե չկա համապատասխան, դե ախր Ռուսաստանը նագդա կներեք Ֆրանսիայից համար, իսկ է դրանք օթում է խոսում, օթում, այդ ամեն ինչ օթում է, էլի, եւ ասում այդ մի հետաքրքիր մոտեցում, ասում է, այդ աստիճանի մենք չենք կարող օգտվել, ուրեմն մենք հիմա Ռուսաստանից օգտվում ենք, պարզվում է, օգտվում ենք, օգուտ ենք ստանում Ռուսաստանից, ու համատում ենք, որ այդ եվրոպական օգուտը բան այդքան շատ չի լինի, ոնց որ մենք օգտվում ենք Ռուսաստանից, նույնն է, ոնց որ ասենք, որ եթե չհարակ ռուսկը հերացնենք աստված Եվրոպայի բոլորից մարդու, ապա համապատասխան այդ տեղը, այդ խորոճը ինչով պետք է լցնես, այդ չարակ ուռուցքը, որ հանես տեղը, ինչ պետք է լցնես, սա աբսուրդ հոգեբանություն է եւ աբսուրդ քարոզ է, որը կամած կամած կորցնում է իր հողը, որի վրա կանգնած է, արդեն բացարձակապես
իրենք շատ են սիրում գրանտակերներին բանցարարել եւ տարբեր սպիտակներ կծնել, արդեն ռուսական գրանտակերության արդյունք է դարձել, արդեն ինքը նույնիսկ զգում ես, որ այդ աստուղը որպես կանոն չի հավատում իր ասածին, արդեն աչքերի մեջ այն նախին հավազվածությունը չկա, բայց աշխատանքը պետք է արվի։ Սա ինչ որ ես կուզեի ասել այս ամբողջ բանի մասին։ Միջալոց միջով կարենի հերթը հասնելը, մեր լսարանին ասեմ, որ շատ լրատվության շատ սուղ վիճակ է, որովհետև պարզապես մեր հայկական լրատվամիջոցները չեն լուսաբանում կամ ըստ արժանավույնս չեն լուսաբանում Ամերիկայի Միացյալ Նահանգների կայացրած որոշումները, նույնիսկ այդ քննարկումները, երբ որ ես պետք է ուկրաինական փորձագետների համար գտնեի այդ նյութերը, շատ մեծ խնդիր ունեի եւ խնդրել էի Արմենին, որպեսզի Արմենը օգնի, պարունակ լրագրողներ, դուք բամբասանք տարածելու համար չեք աշխատում, դուք պետք է աշխատեք երկիրը պահելու եւ հայ հանրությունը լրատվության պակաս չունենալու ուղղությամբ։ Դուք ուրիշ միսիա չունեք։ Ես հասկանում եմ, որ կարող է ձեր լսարանը այնքան զարգացած չլինի եւ տա այն լուրերը, որոնք որ դուք թողարկում եք, բայց հավատացեք, մեր լսարանը օրինակ բերելով, այդ լուրերը, այդ լրատվությունը շատ պահանջված է եւ հայ հանրությունը դրա կարիքը ունի։ Իրոք շատ ցավալի էր, մարդիկ պարզապես չգիտեին, փորձագետները, ինչ է կատարվել, երբ որ ես ասում էի, նրանց համար սենսացիոն էր եւ ստիպված են նյութերը մի քանի որ կարողացան գտնել, գոնե այդպես իրավիճակը շտկեցինք, մեզ նով բացատրեցինք, նույնիսկ Ազատություն ռադիոկայանը միայն անգլերեն տեքստներ, էլի օք, լավ, էլի ինչ որ բան, բայց ասենք հայկական դաշտում, ռուսական դաշտում, սա շատ կարեւոր է, նաեւ ռուսալեզու դաշտում, որպեսզի շատ մարդիկ ցավոք սրտի խոսում են միայն այդ լեզվով, նրանք էլ ինֆորմացիա ստանան։ Բացարձակ սով է ամերիկյան ուղղությունից հայկական դաշտում հայերեն, ռուսերեն լեզուներով լրատվության սով է, եւ սրա հետ ինչ որ բան պետք է անել։ Կարեն, ես իմ ծանր ասածից հետո ես այնտեղ ավելացնելու իհարկե բաներ կան, բայց իրանք այնքան մարտավարական են, որ մեծ հաշվով, եթե դիտարկում եք քննարկումները կոնգրեսում եւ միևնույն ժամանակ գիտեք ինչա կատարվում եվրոպական այդ ուղղության վրա, այդ եւ ԵՄ-ի արտգործնախարարության հայտարարությունները, դրանք առաջինը չեն բորելի հայտարարությունները, մենակ ինչ արժեն, հա, իրանք այդ որոշումները, որոնք կայացվել են, պետք է հասկանալ մի բան, երբ արևմտյան մոդելում մենք ունենում ենք ԶԼՄ-ների համար կամ հանրության համար բաց քննարկում, որի ընթացքում ինչ որ բաներ է ասվում, դա նշանակում է որոշումները արդեն կայացված են, այդ որոշումները չեն կայացվել հենց հիմա, այդ որոշումները կայացվել են շուտ, այդ որոշումների վրա աշխատել են think tank-եր, աշխատել են առանձին վերլուծաբաններ, աշխատել են շահեր հետապնդող խմբեր, լոբիստիկ խմբեր, ասենք լոբինգ իրականացնող խմբեր, այդ բոլոր իրենց deep state կոչվածի մեխանիզմները աշխատելուց հետո արդյունքը սա է։ Դե հիմա պատկերացրեք, ի սկզբանե առանց նաֆտային լոբինգի ներգրավվածության ինչպիսին են եղել տեքստերը եւ ինչ տիպի որոշումներ են առաջարկվել, որ փափկացնելուց եւ նրբացնելուց հետո դուք պետք է հասկանաք, որ սա փափուկ եւ թե ԱՄՆ-ի թե ԵՄ-ի կողմից հավասարակշռված երկու կողմին առավելագույնը հնարավորություն տալով եւ երկու կողմի այդ հարաբերությունները չփչացնելու ուրեմն ռազմավարության մեջ այս է ստացվել, որ Ադրբեջանին ուլտիմատում են առաջ քաշում, ասում են մի քանի շաբաթ, եւ այս մի քանի շաբաթը ես արդեն կանխատեսել եմ, ես ուղղակի որպեսզի փորձենք տեսնենք ճիշտ կլինենք թե չէ, ես ենթադրում եմ, որ առաջի երկիրը, որը պատժամիջոց կմցնի, դա կլինի Կանադան, որպես ֆրանկոֆոն անգլոսաքսոնական ամենամեծ եւ ամենաազդեցիկ երկիր, ինքը համատեղ կկարողանա այս բանը առաջ քաշել, եւ Կանադան ամենա թույլ տնտեսական կապերը ունի Ադրբեջանի հետ, այսինքն կանադական բիզնեսը շատ չի դուժի դրանից, չի կարելի ակնկալել, որ առաջինը կլինի Իտալիան, ակնհայտ է, դա պետք է լինի տենց երկիր, եթե դա հանկարծ եղավ Ֆրանսիան կամ այն, որ ասում է աստված չանի լինի ֆրանկո-գերմանական համաձայնեցված քայլ, դա նշանակում է, որ Ադրբեջանի գործող իշխանությունների վրա ոչ միայն խաչ են դրել, նաև վերջակետ,
Եվ Ալիևին մի կադենցիա մնացե, որից հետո ներքինում մենք կտեսնենք իր մոտ բողոքի ակցիաներ, այնպիսի բողոքի ակցիաներ, որոնք կբերեն առնվազն չեմ ասի ժողովրդավարացման, բայց այդ տոտալիտար ռեժիմի թուլացման եւ լիբերալիզացման, հիշեցնեմ եւս մեկ անգամ, որ ինչի մասին մենք բազմիցս ասել ենք, որ Ադրբեջանի ցամաքային սահմանները փակեն։ Բավարար է, որպիսի Ադրբեջանին ստիպեն, որ ինքը համաձայն մարդու իրավունքների կոնվենցիայի, այսինքն մարդու ազատ տեղաշարժի իրավունքը ապահովելու համար սահմանները ցամաքային բացի ելքի համար, այս իրա սուտ հայտարարված 10 միլիոնը չի արկե 6-7 միլիոնը, սահմանը բացեց, Ադրբեջանում 3 միլիոնից ավել մարդ չի մնա։ Այսինքն, ստեղ պետք է այս ամեն ինչը հասկանալ, որ Ադրբեջանի վրա ճնշումը դա բացառապես եւ ընդհանրապես զենքով չի ընդհակառակ։ Հիմա որ զենքով ճնշես Ադրբեջանին, ինքը նորից մոբիլիզացիա կհայտարարի, նորից պատերազմական վիճակ, նորից սահմանները փակ կպահի։ Մեզ պետք է մոբիլիզացիան պետք։ Այո, մոբիլիզացիոն ռոկեմանուս պետք է, որ Ադրբեջանը դեմոբիլիզացիա։ Մեր հանդեպ Ռուսաստանը եւ Ադրբեջանը արել են։ Այո, մեզ պետք է որ լինի ու սահմանները բացվի, սահմանները բացվեց, ինքը ուղակի կորցնելու է ամբողջ մարդկային կապիտալը, որը ունի։ Կմնա այդ Արմենի նկարագրած բանը, խանը իր բաներով, ակնհայտ այդ իրեն ծառաներով, բարես բուն իմաստով ծառաներով, նույնիսկ մի քիչ իր շրջապատում գումար եւ ինքնուրույնություն ունեցող մարդիկ կլքեն Ադրբեջանի այդ պայմաններով։ Կմնա կլանը սպասարկող փոքր խումբ և նրանք, ովքեր այլ ընդհանրապես ճար չունեն, բայց դրանցից քյարել չկա։ Այսինքն այն ամենա ցածր խավի ժողովուրդը։ Սա ավտոմատ կբերի Ադրբեջանի որպես այդպեսին բոլոր հնարավոր ռեսուրսների կրիտիկական կրճատման։ Հա, Ալիևի ընտանիքը էլ ավելի կհարստանա, որովհետև էլ ավելի քիչ մարդ կհավակնի նավթից եւ գազից, ասենք, գալացող գումարներին, բայց այդ գումարները Իրան հիմա խարիս խիտեղ են անցնում։ Այդ գումարները արևմուտքում են Ադրբեջանի համար պատժամիջոցները։ Ես գիտեմ նույնիսկ իրանք ինչ են սպասում։ Իրանք սպասելու են, ասենք ձգելու են, այն որ Արմեն ամենասկզբից ասեց, որ Էրդողանը ասել է հլը մի վրազի, հա, այս ամբողջը պայմանավորված է ընդամենը Տրամպի հաղթանակի բաներով, երազանքներով, առանց գիտակցելու, որ այս որոշումները, որոնք կան, այս 3 ակտը, որ ընդունեցին 907-ի կասեցումը բացառելու մասին, ինչ արեց հիմա, հիմա Սենատը Ամերիկայի, ինձ թվում է դրա մասին է պետք է խոսենք, դա չխոսեցի ոնց էլ։ Ես ինքնաշատ ինֆորմացիա կա, Armenia Protect Act, Armenian Protect, այո, օրենք հատուկ Հայաստանի պաշտպանության մասին, այսօր։ Այսինքն, սա, ես չգիտեմ, նման օրենք Ուկրաինայի վրա եղել է թե չէ, մարատես պետք է ասի, ես չեմ ֆիքսել ուղղակի այն ֆեդերալի նաձ տարված Ամերիկան պաշտպանում է Հայաստանի որպես իր օրենք։ Հա, ակտի միջելով այդպիսի օրենքներից սկսվեց լայնածավալ համագործակցությունը։ Այո, հա, այդ է։ Ուրեմն նույն մոդելն է կիրառվել եւ այս մոդելի մեջ հատուկ նշվել է, որ Ամերիկայի միացյալ նահանգների նախագահան, որը մինչեւ այդ իրանքների 907 այդ ամենդմենտը կասեցնելու, եթե դա համապատասխանում է Ամերիկայի անվտանգության շահերին, ինչը Ջորջ Բուշը որպես նաֆտային լոբինգի նախագահ Ջորջ Բուշ կրտսերը արեց 2004 թվականին, չնայած որ ճիշտն ասենք, այն ժամանակ Հայաստանին առաջարկվել էր նաև այլ մոդել համագործակցել, ուղղակի Քոչարյան Ռոբիկը որոշեց, որ ինքը Պուտինի ճորտնա, ոչ թե նորմալ արժանապատիվ նախագահ նորմալ երկրի, հա։ 2004-ին Բուշը կասեցրեց եւ այդ թվականից ինքը հակասեցված էր մնում։ Հիմա մենք ունենք մի օրենք Սենատի կողմից անցկացված, որը Կոնգրեսում հաստատ կանցնի եւս, որտեղ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահին այլևս օրենսդրորեն արգելվում է կասեցնել 907-ը եւ պարտադրում է Հայաստանին աջակցել։ Ընդ որում այս օրենքը կնենց արած, որ հաջորդ նախագահն էլ պետք է անի, հա, փոքր տեղեկանք։ Ահա, արտաքին քաղաքականության վրա ներքին պալատը ունի զուտ ֆիսկալ ազդեցություն, այսինքն ինքը հարկերով կարող է որոշի եւ ֆինանսավորմամբ։ Ուղղակի ազդեցություն արտաքին քաղաքականության վրա ունի բացառապես Սենատը, այնպես որ Սենատի որոշումն է, որը պաստորեն
ուղակի իրենք կարող են ինչ-որ բաներ ցուցումներ տալ նախագահային պետքարտուղարի եւ այլն, այնպես որ նույնիսկ կարիք չկա ներքևի մասը միայն փողի միջոցով կարող ազնի, այս կամ այն արտաքին շատ շատ ավելի բայց այսինքն փակված հիմա տեսեք այս ամեն ինչի հետ մեկտեղ Հայաստանի արտաքին քաղաքականության եւ այդ տնաբույծ ինչպես Արմենը ասեց, այսպես ասեց փորձագետները եւ այլն, ես կասեի ավելին այդ նկարագրությունը, որ տվեցի, իրանք այդ ռուսական գրանտերի կամ Լևոն Ախտով տարապող կազմակերպությունների գրանտերի կամ չգիտեմ ինչ որ այդ գրանտակերների հայացքը ոչ թե ասում է, որ իրանք չեն հավատում դրան, իրանք արդեն գալիս են այն վիճակի, որ իրանք ժամանակին ձևացել են արևմտամետ, իրանք այն չակերտավոր արևմտամետներն են, որոնք ուզում են, որ Հայաստանը սահքյանք մնա արևմուտք գնալու ճանապարհին կամ խաչմերուկին, հա, կամ խաչմերուկին, իրանք մտնեն ժողովրդի 1%-ի մեջ, որ քյարունի դրանից, այո, իրանք էդ են ուզում, իրանք ուզում են, որ Հայաստանը միշտ ձգտի արևմուտքին, իրանք էդ գումարը արևմուտքից ստանան, զեկուցեն, այդ Լևոնականները ինչ արեցին, որ ես բազմիցս ասել եմ, Լևոնի անմիջական շրջապատը իրանց երեխեքին այն առաջի տարիներին ուղարկեց արևմուտք վերապատրաստեց այդ մասկիներով, բաներով, բոլորը ում նայում էր նույն մարդիկ էին գնում, իրանք եկան, հիմա արդեն եկյալիս են, իրանք հիմա նստած են այդ սաղ գրանտային կազմակերպություններում, հիմա իրանց երեխեքն են օգտվում, մարդիկ կան, մի ասենք գնում են մի հատ վերապատրաստումից վերադառնում են, գնում են մյուս վերապատրաստման, այսինքն գնում են մի հատ Բրիտանիա վերապատրաստման, գալիս են երկու շաբաթ նստում են, մի հատ էլ գնում են Շվեդիա, օդերը փակ մարդիկ գնում են ֆորումների, որը խոսում է հայ արևմտյան ինտեգրացիայի մասին, հաշմոզված լինելով, որ հայ արևմտյան ինտեգրացիան կամ վտանգավոր է կամ անհնար, այո, կարևոր չի, գնում են, այնտեղ իրաց հարցնում են, իրենք լավ, բավական լավ անգլերենով ինչ-որ հարցերի են պատասխանում, դե այնտեղ են սովորում, արդյոք ախպեր ջան, էդ էդ ոնց կարող ալինի, ավելի լավ ինչ բան է ստացվում, փողոցից մարդ բռնեն, որը հասկանում է, որ Եվրամիություն եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ կապերը կարևոր են, չունի այդ գիտելիքները, բայց իր մասնագիտություն ունի, ավտոբուս է քշում, ավելավա նա գնա ասի, մենք ձեր հետ ենք ժողովուրդ, մենք ուզում ենք գանք, քան այդ պրոֆեսիոնալ պրովոկատորն է բաների, սաբոտաժնիկների, պրոֆեսիոնալ սաբոտաժնիկները, դրանք դա սաբոտաժան։ Հիմա տես, դու հիմա վերադառնամ ԶԼՄ-ների, քանի անգամ ենք մենք խոսել այս թեմայով, հլը պատերազմի այս թեժ ժամանակները փետրվարից հետո, ժամերով խոսել ենք, փորձել ենք հասկանալ ինչա կատարվում, նորից պետք է ասեմ, հանրային հեռուստատեսությունը իր վերահսկող մարմինով, որտեղ ինքը դեռ հանրային է, հա, բաղկացած է մարդկանցից, ովքեր վախենում են, ովքեր վախենում են որոշում կայացնել, բաղկացած են Լևոն Ախտով տարապողներից, մեծ հաշվով սաբոտաժնիկներից եւ այն մարդկանցից, ովքեր իրականում ոչ թե չեն հավատում, որ Ռուսաստանը թշնամիա չի, իրանք լավ էլ գիտեն, որ թշնամիա, իրանք տեղավորվել են այն մտքի մեջ, որ ավելովա Ռուսաստանը իրանց օրը 15-ը չափալախտա ու իրանց երեխեքին տանի սարքի բան, ստրուկ մենտալ, հա, այդ ռուսական գրքեր ընդունել բան որտեղից է, իրանք դրա մեջ ապրում են, իրանք այդ ստրուկն են իրանք, եթե դու ասում ես ԶԼՄ-ներում չկա, ես ասում եմ, ստեղ ոչ թե մի, ոչ միայն ռուսական ԶԼՄ-ները պետք է փակվեն, ստեղ պետք է ամբողջ կազմը, ով եղել է ԶԼՄ-ի դաշտում պաշտոնապես մանավանդ, ովքեր որ եղել են հանրային ու բանում, իրանք բոլորը պաշտոնանք պետք է արվեն, իրանք բոլորը պետք է զրկվեն հանրության հետ խոսելու իրավունքից, գնան հանրօգուտ աշխատանքներ իրականացնեն, օրինակ այգիներ ջրեն, մի երկու տարի, որ այս հողն ու ջուրը տեսնան, հասկանան, որ իրանք այս հողի ու ջրի ծառան են, ոչ թե իրանց մենտալ բաների, ղեկավարների, ոչ թե իրանց զոմբիացրած Ռուսաստանը, այլ այս ամենի, մենք չունենք զլեմը, ցավոք սրտի է դա, մենք ունենք պրոբլեմ, դրա համար այս YouTube-ի ես որ օգտագործում ենք, փորձում ենք ինչ-որ կերպ տեղեկացնել, դրա համար են մարդիկ սա նայում, ախր նա չեն էլ նայում մարդ, մեկ-մեկ զարմանում ես, ասում ես ոնց են թույլ տալի հմեկով սենց էլ շուցուն անել, հա, ասենք Պետրոսի տեքստերը ով ա գրում, չէ, լավ է գիտենք ով ա գրում Պետրոսի տեքստերը, լավ է գիտենք, որ իր ղեկավարությունը անմիջապես, իր ռեդակտորների հետ
խմբագիրների կազմը Լևոն Ախտով տարապող ապուշներ են, որոնք հայացքի մեջ ոչ միայն երևում է, որ իրանք չեն հավատում այդ ամեն ինչին, հա, իրանք հավատում են Լևոն Պապին, բայց իրանք հայացքի մեջ ես շատ հաճախ տեսնում եմ այն հայտնի հարցը սովետական ֆիլմերից. Բիծ բուծիցը իրանք արդեն այսենց են խոսում, իրանք ոչ թե խոսում են նրա մասին, որ դե Ռուսաստանը հողի վրա, բան, իրանք արդեն հասկանում են, որ ասել են այն շեպին, որ կարող արդեն այդ բանն է, բիծ բուծիցը խոսանք թե չէ, կարող ական մեզ հետ նստեն, ասենք ինչ որ կլոր սեղան քառակուսի վիճակով ծպտուն չհանեն, որովհետև գիտեն, որ էլ ճար չկա, բայց դեռ վերադառնում են իրանց ворջերը ու ընդեղից այդ իրանց ասանելի բաներով թույնը տարածում են մարդկանց մեջ։ Սա Հայաստանի Հանրապետության, երրորդ Հանրապետության ամենամեծ պրոբլեմն է այսօրվա դրության։ Լևոն Ախտով տարապող, այն որ Լևոնի ժամանակ ռեսուրսները արևմուտքի վերցրել են, դրել են իրանց տակ, հիմա նստած են ֆոնդերի վրա, հիմա նստած են ամերիկյան դեսպանատանը, ամերիկյան դեսպանատան ամերիկացիներին տալիս են ինչ-որ վերլուծական տեղեկանքներ, նստած են ինչ-որ եվրամիության գրանտերի վրա, եվրամիության հետ են խոսում, որոնց միևնույն է իրանք ինչ զեկուցեն, կարևորը իրանք զեկուցեն, որ գործը արվի, թե բովանդակությունը կապ չունի, ասում ես բայց եկեք գնանք ՆԱՏՕ, ասում են հա եկեք գնանք ՆԱՏՕ, մեկը կողքից, բայց գիտեք հողի վրա ռուսներն են, եկեք ՆԱՏՕ չգնանք, օքեյ, եկեք չգրենք, որ գնում ենք ՆԱՏՕ, եկեք ուրիշ բան գրենք, կարևորը թուղթը գնա, իրանք այդ այդ մենտալիտետը մեջ։ Բիծ նի բուծիմ, բուծիմ իգնորիրովս։ Դա միջալոց այդ կարգի մարդիկ կան բոլոր երկրներում, օրինակ հակակոռուպցիոն պայքարը Ուկրաինայում որոշ մարդկանց համար վերածվել է ապրուստի միջոցի, որը չգիտեն ինչի մասին խոսեն, սկսում են հնարել ինչ-որ դեպքեր, հա, դա իրենց հացն է, եթե հանկարծ այնպես ստացվի, որ ընդհանրապես կոռուպցիան վերանա, իրենց եկամուտն է վերջանալու, էլի։ Դիմիջալոց, երբ որ հետաքննող լրագրողները այդպիսի մարդկանց կենսագրությունն են ուսումնասիրում եւ նրանց ունեցվածքը, ստացվում է, որ իրենք եթե շատ երկար այդ թեմայով զբաղվեն, կարող է իրենց վրա հենց դուրս գան, որովհետեւ խնդիրներ է առաջանում։ Իսկ ռուսները այդ թեման վերցնում են, ասում են, որ Ուկրաինայում կոռուպցիա կա, հա, իսկ կարող է իրենք իրենց եկամուտներից տանում կաշառքեն տալի, հետո այդ դեպքը նկարում են, որ այդ ասենք աշխատ։ Կարող է, կարող է, ինվերս դեպքը։ Ուկրաինայից քանի որ խոսեցինք, ասենք, որ ռազմաճակատում իրավիճակը գրեթե առանց փոփոխությունների, տեղական հաջողություններ կան ոչ շատ առաջ ընթացով, մեր հայ լսարանին ասենք, որ Նիպրիբիդնայսը, Լիվաբիրեժի Դնիպրա, Դնիպրի Զախապը 3 պլացդարմ կա, մարդիկները հասկանում են գործից, գիտեն որ դա։ Հա։ Մեր հայ լսարանին ամենակարևորը, քանի որ մենք ծով չունեցող ենք, ցավոք սրտի մեր աշխարհայացքը այդպես է ձևավորվում վերջին 100-200 տարբեր կարող են լինել գնահատականներ, ասենք Կիլիկիայի թակավորություն, ասենք այսպես, մենք գետնի վրա ենք նայում քարտեզը, բայց կարևորը ինչն է, կարևորը, որ Ուկրաինան ազատագրում է նաև ծովային տարածքները եւ հնարավորություն են ստացել այդ միջանցքը, որ կար ծորենի, հիմա Ուկրաինան իր մարշրուտով դա իրականացնում է, եւ ազատագրումը, որ կատարվում է ուկրաինական հողի, դա հիմնված է եղած միջոցների վրա եւ այն տակտիկայով, որ առաջի հերթին ետբերվեց միակ մարզկենտրոնը, որը որ գրավել էին ռուսները, որպեսզի մարզը նորմալ իր ֆունկցիաները կատարի, երկրորդը Խարկովի մարզում ռուսները դուրս շպրտվեցին, որպեսզի եւս այդ մարզում կյանքը վերադառնա նորմալ հունի մեջ, մնացած մարզերը հիմա մնացել է, ասենք, գիտեք, ծովի մոտ այդ հատվածը, որտեղ ընդամենը 4 մեծ քաղաք կա, դա էլ է շատ կարևոր իհարկե, բայց այն ջանքերը, որ կիրառվում են իրավիճակը շտկելու, այսինքն ռուսական ագրեսիան ոչնչացնելու, զրոյացնելու, դա արվում է շատ պրագմատիկ, որպեսզի ավելորդ զոհեր ուկրաինական կողմը չունենա։ Մենք միևնույն է ազատագրելու ենք ուկրաինական հողը, պարզապես պետք է դա անել այնպես, որպեսզի մեր հաղթանակը լինի լիաթոք հաղթանակ, հա, չլինի, ասենք, շատ մեծ կորուստների հաշվին, եթե, ասենք, ռուսական տարբերակով ուկրաինական բանակը շարժվեր, հիմա մենք արդեն ասել էինք ծովա, բայց կունենայինք, ասենք, կորուստներ, որը որ
դեմոկրատական հասարակություններում այս հարցերին այլ կերպ են վերաբերվում, Ռուսաստանը պարզ է։ Իմիջիայլոց մի բան ավելացնեմ, այդտեղ շատ կարճ, դրան ասում են, որ հաղթանը կնշող պետք է լինի, այսինքն չի կարելի, չպետք է կորցնես բոլորին։ Ես մի փոքր ուղղակի այդտեղ նախ շատ ասում եմ, շատ շնորհակալ եմ, որ այդ բանը, որ մարդիկ գրում են, ասում են, խիչ եք խոսում Ուկրաինայից, երկու բան կա, որ ուզում եմ ավելացնեմ, երևի թե որը կարևոր է, նախ տոկմակից ընդամենը 17 կիլոմետրի վրա են գտնվում, այսինքն այդ քո նշած քաղաքներից տոկմակը վերջի կտորնա, որից հետո գալիս է արդեն Ազովյան ծովի ափը, սա շատ կարևոր է, այդ առաջնային գիծ Սուրովիկինի գիծ կոչվածը, որի պատճառով բազմաթիվ ստեղ խնդիրներ եղավ, Սուրովիկինի գծի հիմնական բանն է, որի հաղթահարումը արդեն ինքնաթիռների կործանիչների գալու հետ է կապված, սա մեկ, եւ երկրորդը ես եւս մեկ անգամ ուզում եմ սա նշեմ, որ մարդկանց մոտ լինի, Դնեպրի պես խոշոր գետի, ամենախոշոր գետերից մեկն է Եվրոպայի, ձախ ափը պլացդարմներ վերցնելը, երեք իրարից տարբեր, որոնք մեծանում են, եւ սա արդեն այն կարգավիճակն են այս պլացդարմները, որ ռուսները հրաժարվում են դրանց այդ բերելուց, սա նշանակում է, որ այդ օպերացիան 43 թվականին, եթե չեմ սխալվում, երբ որ այդ բանը երկրորդ համաշխարհային ժամանակ, երբ որ սովետական զորքերը առաջի պլացդարմը վերցրեցին, Դնեպրի ափը, ֆաշիստական զորքերը հետ մշակեց, այո, սովետական միությունը դրա մասին խոսում էր մոտավորապես 1 ամիս ամեն օր, այդ շատ կարևոր սովետական միության հերոսը այդտեղ է եղել, այո, ոչ պատերազմի ընթացքում, որտեղ ասում էին, ով որ անցնի գետը, ոնց ուզում ա գերանը գրտած լողալով բան, սովետական միության հերոս են տալիս, ոչ պատերազմի միանգամից մի տեղում այդքան շատ սովետական միության հերոս չի եղել, որտեղ դա համարվում է ֆենոմենալ կարևորագույն քայլ է այդ տեսանկյունից, հա, որ զարգացումը, սա նշանակում է, որ Ռուսաստանը կուտակելով իր ուժերը Դանեցկում, Ավդիևկայի դիմաց, ասենք հյուսիսում դեպի Խարկովի ուղություն, կամ պահելով է Սուրովիկինի գիծը տոկմակ ուղության վրա, տոկմակ Մելիտոպոլ, տոկմակ Մարիուպոլ այդ կտորների վրա, ինքը հիմա ստանում է իր տեսանկյունից ձախ, այսինքն Դնեպրի վրա, Խերսոնի մարզից, հարցակման այնպիսի մի վտանգ ունի, որ որտեղ Խերսոնից որ եկան, մինչև Ղրիմ չեն կանգնելու, այնտեղ տեղ չկա, այնտեղ Սուրովիկինի գիծ չկա, սա կրիտիկական նշանակություն ունի Ռուսաստանի համար, առավել եւս իրենց նախընտրական փուլում, այսքանն է ուզում ավելացնել, ուղղակի քանի որ իրոք շատ վաղուց մենք բանից ճակատից չենք խոսել, երևի սա էլ է պետք վերականգնել, բացի ճակատից քաղաքական առումով ավելացնեմ, երեք դուրս եկավ Պոդոլյակի հետ հարցազրույցը, կոչ ենք անում մեր լսարանին ակտիվ նայել, կիսվել, տարածենք, որպեսզի ավելի շատ մեր հայրենակիցներ տեսնեն եւ այսօրվա մեր եթերը եւ երեկվանը եւ ընդհանրապես մեր եթերների, խնդրում ենք ավելի ակտիվ տարածել, որովհետեւ ինչպես հայտնի դարձավ, հայկական լրատվական դաշտը շատ մեծ կարիք ունի այս խոսակցությունների, այս թեմաների քննարկումների, ես շնորհակալ եմ Արմենին եւ Կարենին, որ ժամանակ են գտնում այս մեր նորաստեղծ ֆորմատով բացատրական աշխատանք տանելու, շնորհակալ եմ, ամենայն բարիք, եթե բան ունեք ավելացնելու, խնդրեմ, մյուս շաբաթ կհանդիպենք, ավելացնելու բան լինի կասենք, շնորհակալություն։